Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր ես իմ թեմատիկ զրույցը ներկայացնում եմ տնից։ Սա իհարկե չի նշանակում, որ խախտված է 168.am-ում մեր ամեն երկուշաբթի օրվա թեմատիկ զրույցների ավանդույթը, պարզապես թեմաների հրատապությունից ելնելով ես երբեմն նաև հանդես եմ գալի ուղիղ եթերում թեմատիկ զրույցներով այս ձևաչափում։ Սա նաև հնարավորություն է տալիս, որպեսզի ցանկացած լրատվամիջոց ազատորեն հեռարձակի այս ուղիղ եթերը իրենց սոցիալական հաշիվներում, իրենց YouTube-յան էջերում, նաև ցանկացած քաղաքացի, ով որ սա հիմա այս պահին դիտում է, ի դեպ ասեմ, որ 168.am լրատվական կայքի մեր գործընկերները ավանդույթի համաձայն աշխատում են մեզ հետ այս պահին ուղիղ եթերում և այս եթերը ուղիղ եթերով հեռարձակվում է նաև 168.am լրատվական կայքի YouTube-յան ալիքում։ Տեսանյութը բաց է և հասանելի ցանկացած լրատվամիջոցի համար և ցանկացած լրատվամիջոց կարող է այն վերահեռարձակել ինչպես այս պահին, այնպես էլ դրանից հետո։ Ես ուրախ կլինեմ, եթե վերահեռարձակումներ լինեն և ապահովեն հնարավոր ավելի շատ տարածում և մասսայականացում։ Այսօրվա ուղիղ եթերի թեման վերաբերում է վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացին։ Գիտեք, որ այս թեմայով վերջին շրջանում քննարկումները բավականին շատ են և նաև ակտիվացել են քննարկումները։ Կա նաև նախաձեռնություն հասարակական գործիչ Նարեկ Մալյանի կողմից «Արթուն ենք» շարժում է ձևավորել, որը նույնպես պաշտպանում է այս գաղափարը։ Ի դեպ ասեմ, որ այս գաղափարի նկատմամբ որևէ մեկը հեղինակային իրավունքներ չունի։ Չնայած ես մի քիչ ավելի շատ եմ ոնց որ թե խոսում դրա մասին և ոնց որ թե վաղուց 2022 թվականի օգոստոսից, բայց սա նորամուծական գաղափար չի, այս գաղափարի հեղինակը որևէ մեկը չի կարող հավակնել, որևէ մեկը լինել, որովհետև սա ընդամենը սահմանադրական կարգավորման մասին է խոսքը, վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի սահմանադրական կարգավորումը։ Մենք պարզապես հիմա կփորձենք քննարկել, թե ինչ իրավական մեխանիզմներ կան դրա համար, ինչով է դա արդիական, ինչ հնարավորություններ կան դա իրագործելու, այսինքն թե քաղաքական, թե իրավական ասպեկտները, ինչ կարող ենք մենք ունենալ, ակնկալել տեսականորեն այս գործընթացի արդյունքում, ինչ վտանգներ է այն իր մեջ պարունակում, ինչ հնարավորություններ է այն մեզ տալիս, այսինքն մի անգամ ամբողջական կերպով փորձենք այս խնդիրը վերլուծել, որպեսզի ցանկացած մարդու համար պարզ լինի, թե այս անվստահության գործընթացը ինչ առանձնահատկություններ ունի, որպեսզի հետագայում ցանկացած քննարկման ժամանակ մարդիկ այդ մասին խոսելուց ունենան բավարար իրազեկվածություն, թե քաղաքական, թե իրավական առումներով։ Պարզ է մի բան, ինչով է այս թեմայի հրատապությունը ակտուալ։ Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին է։ Ես կարծում եմ, որ այլևս շատ քիչ մարդ է դրանում կասկածում, բոլորս համոզվել ենք, որ նա գիտակցված կերպով 2018 թվականին իրականացնելով այս համընդհանուր մասսայական խարդախությունը, շառլատանությունը, խաբեությամբ տիրացավ մեր ժողովրդի օրինական իշխանությանը, զավթեց այդ իշխանության բոլոր հնարավոր տեսակները, սկզբից Երևան քաղաքում, այնուհետև ազգային ժողովում, դե մինչ այդ զավթել էր նաև ուրեմն գործադիր իշխանությունը, այնուհետև հարձակում գործեց դատական համակարգի վրա և դրանից հետո մեր վերջնականացնելով իշխանազավթման գործընթացը 2020 թվականին մեզ պետությանը, մեր ժողովրդին տարավ պատերազմի, գիտակցված կերպով այդ պատերազմը տարավ պարտության և հիմա մեզ կանգնացրել է այդ պարտության հետևանքների հետ և ամեն օր բերելով մեր առաջ նոր մարտահրավերներ, որոնք վտանգում են մեր պետության անկախ պետականության գոյությունը և մեր բոլորի ֆիզիկական գոյությունը։ Այսինքն նա օգնում է Ադրբեջանին և Թուրքիային ավարտին հասցնել իրենց հանցավոր մտադրությունը, այն է վերացնել հայոց անկախ պետականությունը և բնաջնջել հայ ժողովրդին։ Հիմա այս արհավիրքին դիմակայելու համար ընդամենը մի բան է անհրաժեշտ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը այլևս չլինի Հայաստանի վարչապետ։ Հիմա բերեք տեսականորեն քննարկենք, թե ինչա հնարավոր անել նրան վարչապետի պաշտոնից հեռացնելու, նրան վարչապետի պաշտոնում չունենալու, չտեսնելու համար, եւ փորձենք գնահատել, թե դրանցից որն է ամենահնարավոր, ամենահավանական տարբերակը, իրականացնելով նաեւ փոքր պատմական էքսկուրս այդ հարաբերություններին։ Նիկոլ Փաշինյանը, եթե մնաց Հայաստանի վարչապետ, նա շարունակելու է կատարել Իլհամ Ալիևի եւ Ռեջեփ Թայիփ Էրդողանի պահանջները եւ հանգեցնելու է մեր պետության վերջնական կործանման։ Իսկ ինչ կարող է լինել, եթե նա չլինի Հայաստանի վարչապետ։ Որ դեպքերում է դա հնարավոր։ Տեսականորեն դրա համար գոյություն ունի 4 տարբերակ։ Առաջինը նրա մահն է, երկրորդը ձերբակալությունը եւ քրեական վարույթի նախաձեռնումը, երրորդը նրա հրաժարականը վարչապետի պաշտոնից եւ չորրորդը անվստահություն հայտնելու գործընթացը։ Հիմա փորձենք առանձին այս 4 բաղադրիչները դիտարկել։ Մահը։ Նիկոլ Փաշինյանի, ինչպես նաև ցանկացած այլ մարդու մահը որևէ մեկից կախված չէ։ Աստված է մարդուն կյանք տալիս եւ Աստված է որոշում, թե երբ պետք է նրա կյանքին, երկնային կյանքին հրաժեշտ տա։ Հետևաբար դա որևէ մեկից, որևէ անհատի գործողություններից կախված չէ։ Եթե ապավինենք բնությանը, ապա դա այս պահին ես կարծում եմ շատ քիչ հավանական տարբերակ է, որովհետև նա երիտասարդ է, դեռևս 49 տարեկան, դեռ հունիսին նոր պետք է լրանա նրա 50 ամյակը։ Ֆիզիկական նրա առողջական վիճակը չի հուշում, որ նա առաջիկայում առողջական հանգամանքների բերումով կարող է մահանալ։ Հետևաբար այս տարբերակը կարծում եմ քիչ հավանական է դիտարկել։ Ինչ վերաբերում է հնարավոր ներազդեցության իմաստով, դա էլ է կարծում եմ քիչ հավանական, որովհետև որպես վարչապետ նա հանդիսանում է պետական պահպանության օբյեկտ, նրա անվտանգության վրա անվտանգությունն ապահովում են հարյուրավոր հատուկ ծառայությունների աշխատակիցներ, զենքով, տեխնիկական միջոցներով, զրահապատ մեքենաներ, վերահսկվում է նրա կեցության վայրը, աշխատավայրը, պլյուս մի քանի հազար ոստիկաններ, նրա հանդիպումները, շրջագայություն, այսինքն ներազդեցության իմաստով շատ քիչ սուբյեկտներ կան, որոնք կարող է այդ գործում դերակատարություն են, ասենք օրինակ նրա կինը կամ չգիտեմ այլ մոտիկ վերահսկողությունից դուրս գտնվող մարդիկ, բայց դա քիչ հավանական եմ ես համարում, այսինքն այդ վարկածի վրա տեսակետներ կառուցել, քաղաքական պրոցեսներ պլանավորելը կարծում եմ անմտություն է, չի կարելի դա անել։ Բայց այս հանգամանքը դիտարկելը մի կարևոր առանձնահատկություն ունի, կարևորություն ունի, որ սա նշանակում է, որ այս դեպքի տեսանկյունից, որ ցանկացած ընդդիմադիր քաղաքական ուժ, հատկապես նրանք, ովքեր գոյություն ունեն խորհրդարանում, պետք է այս դեպքի համար նկատի ունենան, թե ով է փոխարինելու, եթե ի վերջո դա տեղի ունենա։ Այսինքն, դա նշանակում է, որ ընդդիմադիր քաղաքական ուժերը պետք է ունենան վարչապետի թեկնածու։ Բա լավ, ասենք, մի հատ դժբախտություն պատահի, ենթադրենք նրա ինքնաթիռը կործանվի, ինչպես դա ցավոք սրտի եղավ Լեհաստանի նախագահի ինքնաթիռի պարագայում, կամ չգիտեմ, նա ավտովթարի ենթարկվի, կամ ինչ-որ մի այլ պատճառ, ինչ-որ մեկը պիտի փոխարինի, չէ՞, այսինքն, եթե նա չկա, այդ դեպքում, եթե մահվան պատճառն է վարչապետի պաշտոնի թափուր լինելու միջավայր ստեղծում, ապա ազգային ժողովի խմբակցությունները պետք է առաջադրեն վարչապետի թեկնածու։ Նշանակում է, որ նրանք ցանկացած պահի պետք է ունենան վարչապետի թեկնածու, եւ ինձ համար շատ հետաքրքիր է, այսօր այս պահին ազգային ժողովի առնվազն երկու խմբակցությունները, Հայաստան խմբակցությունը եւ Պատիվ ունեմը, ունեն արդյոք վարչապետի թեկնածուի անուն, նման պատահարի, նման դեպքի պարագայում անմիջապես վարչապետի թեկնածու առաջադրելու համար։ Կարծում եմ, որ պետք է անպայման ունենան։ Հիմա գանք մյուս տարբերակին։ Այսինքն, այս հանգամանքը համարում ենք գործնականում քիչ հավանական, դրա վրա չենք կառուցում որևէ թեզ, ուղղակի մտքում ունենում ենք, որ պետք է ունենալ վարչապետի թեկնածու նման դեպքերի համար։ Երկրորդ տարբերակը, որ հնարավոր է Նիկոլ Փաշինյանին հեռացնել վարչապետի պաշտոնից, դա հետևյալն է, որ նախաձեռնվում է իրավապահ մարմինների կողմից քրեական վարույթ, այդ քրեական վարույթում դատախազի որոշմամբ նրան առաջադրվում է մեղադրանք, այսինքն նա ստանում է մեղադրյալի կարգավիճակ, եւ քննիչի որոշմամբ կիրառվում է խափանման միջոց, եւ այդ խափանման միջոցների թվում կարող է լինել ժամանակավորապես այս կամ այն պաշտոնը զբաղեցնելու անհամատեղելիություն, այսինքն միջնորդություն է ներկայացնում կամ որոշում է կամ դատան է ներկայացնում միջնորդություն, ժամանակավորապես նրա լիազորությունները կասեցվում են, քանի դեռ նա ունի մեղադրյալի կարգավիճակ, եւ պարտականությունները տվյալ դեպքում կատարում է փոխվարչապետերից մեկը։ Հիմա նման նախաձեռնություն որոշում կարող է կայացնել դատախազը, գլխավոր դատախազը։ Ի դեպ ասեմ, որ առիթները նրա ենթադրյալ հանցագործություններ կատարելու հանգամանքները չափազանց շատ են, եւ կան նաեւ դիմումներ, կան նաեւ նախաձեռնված վարույթներ, օրինակ զոհված զինծառայողների ծնողների դիմումը, որը հիմա գտնվում է քննչական կոմիտեի, ուրեմն ռազմական գործերով քննչական ստորաբաժանումում։ Ծնողները ճանաչվել են տուժող, բայց Նիկոլ Փաշինյանը դեռևս այդ գործում մեղադրյալի կարգավիճակ չունի։ Կան դիմումներ պետական դավաճանության ենթադրյալ հանցանքի հատկանիշներով, պաշտոնական դիրքի չարաշահ, այսինքն նրա գործած հանցանքների ծավալը շատ մեծ է, եւ իրավական հիմքերը շատ տեսանելի են, շատ առարկայական են, որ նախաձեռնի քրեական վարույթ եւ նրան ենթարկեն քրեական պատասխանատվության։ Բայց դա ով պետք է անի։ Մեղադրանք կայացնելու որոշումը կայացնում է դատախազը, եւ պատահական չի, որ Նիկոլ Փաշինյանը դատախազի պաշտոնում, երբ որ լրացավ Արթուր Դավթյանի պաշտոնավարման ժամկետը, նրա դատախազի պաշտոնում Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը առաջադրել եւ ընտրել է տիկին Աննա Վարդապետյանին, որի նախորդող պաշտոնը եղել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի օգնականի պաշտոնը։ Մինչ այդ նա եղել է արդարադատության նախարարի տեղակալ, այսինքն Նիկոլ Փաշինյանի կառավարությունում զբաղեցրել է քաղաքական պաշտոն։ Հետևաբար ակնկալել, որ դատախազը նման որոշում կկայացնի, այս պահին գոնե այս դատախազը, դա կարծում եմ քիչ հավանական է։ Նու կարող է ասենք, եթե նույնիսկ այլ մարմինները, օրինակ Ազգային անվտանգության ծառայությունը ձերբակալի նրան, կամ հակակոռուպցիոն կոմիտեն եւ այլն, սա էլ ենք համարում քիչ հավանական, որովհետեւ օրինակ քննչական կոմիտեի ղեկավարին Նիկոլ Փաշինյանը խոստովանեցին, որ ինքն է հեռացրել պաշտոնից WhatsApp-ով մի հաղորդագրության միջոցով, կամ վերջերս կառավարությունը նշանակեց հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարին, որը ցանկանում է ոտքի կանգնել Նիկոլ Փաշինյանի առջև խոսելուց, այսինքն մտածել, որ այդ մարդիկ իրենց պարտականությունների կատարման իմաստով գործողություններ կանեն, դատախազն է մեղադրանք կառաջադրի, այս պայմաններում կարծում ենք, որ դա քիչ հավանական է։ Երրորդ տարբերակը դա վարչապետի հրաժարականն է։ Սրա այս հրաժարական եւ անվստահության գործընթաց, ես սրա մասին կխոսեմ ավելի մանրամասն, հաշվի առնելով, որ սրանք մի քիչ ավելի կարող է մոտ լինեն իրականության։ Հրաժարականի ինստիտուտը վարչապետի, դա ցանկացած պահի կարող է լինել, դա սահմանված է Սահմանադրության 158 հոդվածով, որը կոչվում է կառավարության հրաժարական։ Կարդում եմ. Կառավարությունը Հանրապետության նախագահին ներկայացնում է իր հրաժարականը նորընտիր ազգային ժողովի առաջին նստաշրջանի կառավարությանը վստահություն չհայտնելու, կառավարության ծրագրին հավանություն չտալու եւ էսա կարեւոր։ Վարչապետի կողմից հրաժարական ներկայացվելու կամ վարչապետի պաշտոնը թափուր մնալու օրը։ Այսինքն, որ պահին, որ վարչապետը նախագահին ներկայացնում է հրաժարականի դիմում, այդ պահին կառավարությունը ամբողջ կազմով համարում է, որ ինքը ներկայացրել է հրաժարական։ Դա կարող է լինել ցանկացած պահի, այսինքն դրա համար որևէ ժամկետներ չկան։ Վարչապետը ընտրվելուց հետո էլ կարա ներկայացնի հրաժարական, հիմա էլ կարա ներկայացնի, անվստահության գործընթացի ժամանակ էլ կարող է ինքը ներկայացնի եւ այլն։ Ի դեպ, վարչապետի հրաժարականի ներկայացումը դա իր սեփական կամքով, իր քաղաքական, քաղաքացիական գիտակցության արդյունքում կայացած որոշում է։ Ես օրինակ կբերեմ ձեզ մի քանի օրինակներ, երբ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում այլ պաշտոնյաներ, վարչապետներ հրաժարականներ են ներկայացրել։ Ասենք, օրինակ, Վրաստանի նախկին վարչապետը հրաժարական են ներկայացրել այն ժամանակ, երբ որ իրենց կուսակցությունը անհաջողություն ունեցավ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Այսինքն, գնացին ընտրության եւ չնայած ոչ բոլոր համայնքներում էին պարտվել, բայց քանի որ մի շարք համայնքներում ժողովուրդը իրենց կուսակցությանը քվե չէր տվել, վարչապետը հրաժարական ներկայացրեց, ասում է, եթե մարդիկ մեզ չեն վստահում, ինչ տարբերություն, որ ընտրություն, համայնքային ընտրություններում չեն վստահում, թե համապետական ընտրություններում, վարչապետը հրաժարական ներկայացրեց։ Այստեղ նման դեպքերում վարչապետը, օրինակ, նախորդ տարի 21 տարիներին, 21 թվականին խոշոր քաղաքներում, Գյումրիում, Վանաձորում, Կապանում, Գորիսում եւ այլն պարտություն են կրել իրենց, ունենալով թեկնածու, թեկնածուները լինելով մարզպետները եւ այլն, պատգամավորներ ազգային ժողովի, Ալավերդիում, Կապանում եւ այլն, պարտվել են ընտրություններին ու փոխարենը ինքը մտածի հրաժարական տալու մասին, անում է ճիշտ հակառակը։ Իրանց ընտրություններում հաղթած ուժերի ղեկավարներին, ընտրված քաղաքապետերին ձերբակալում են, դրանց դեմ քրեական գործեր են հարուցում, իսկ ինքը այդ դեպքերում հրաժարական չի տալի։ Նայեք, իր պաշտոնավարման շրջանում հրաժարական է տվել Ֆինլանդիայի վարչապետը։ Պատճառը եղել է այն, որ աշխատանքային նախաճաշերից մեկի ժամանակ, որին ներկա եղել նաև նրա կինը, այդ նախաճաշի գումարը, որը կազմել է մի քանի 100 եվրո, երևի ավել դժվար էլ լիներ, վճարել է ոչ թե իր անձնական միջոցներից, այլ պետական բյուջեի միջոցներից։ Դա պատճառ է եղել վարչապետի հրաժարականի համար։ Կամ Ավստրիայի վարչապետը հրաժարական էր ներկայացրել, որովհետև մամուլում ինչ որ մի թերթ կամ կայք հոդված էր հրապարակել իր հետ փոխկապակցված անձանց կոռուպցիոն գործարքում ներգրավվածության վերաբերյալ, ոչ քրեական վարույթ կար, ոչ մեղավոր էր ճանաչվել, ուղղակի ասելով, որ եթե հանրության մի փոքր հատվածի մոտ էլ կա անվստահություն իր գործունեության նկատմամբ, այդ անվստահությունը կտարածվի իր ամբողջ գործունեության վրա, հետևաբար այդ պայմաններում ինքը չի ցանկանում աշխատել, հրաժարական է ներկայացրել։ Լեհաստանի Սեյմի նախագահ Մարշալեկ, օրինակ, հրաժարական ներկայացրեց այն բանի պատճառով, որ իր կինը իր հետ միաժամանակ իր ծառայողական օդանավով Վարշավայից թռել էին Ժեշով իրենց հայրենի քաղաք։ Այսինքն սա պատճառ էր հանդիսացել իր հրաժարականը։ Պատկերացնում եք, այս իրադարձությունները եթե տրանսֆորմացնենք Նիկոլ Փաշինյանի, նրա ընտանիքի գործունեության վրա, նա 18 թվից պիտի հրաժարական տված ելեր, երբ որ պարզվեց, որ խոստովանեցին, որ Աննա Հակոբյանը, վարչապետի կինը, ճամփորդել է Փարիզ եւ այնտեղ գնումներ է իրականացրել Փարիզի խանութներում եւ նրան ուղեկցել է Ֆրանսիայում Հայաստանի դեսպանը, ով որ հերիք չի իր պաշտոնական պարտականությունները թողած վարչապետի կնոջ ուղեկցել է շոփինգի ժամանակ, հետն էլ գնումներ է կատարել վարչապետի երեխաների համար։ Այսինքն այդ դեպքը, օրինակ, բավարար էր, որ 18 թվին եւ ինքը եւ դեսպանը պաշտոնանկ արվեին, բայց դեսպանը մինչեւ հիմա պաշտոնավարում է, նշանակվել է հիմա Շվեյցարիայում Հայաստանի դեսպան, իսկ ինքը մտքով չի անցնում։ Այսինքն սեփական նախաձեռնությամբ մտածել, որ ինքը կորուստներ ա բերել մեր երկրին, վնասներ ա պատճառել միլիարդավոր դոլարների, իր գործունեության հետևանքով հազարավոր մարդիկ են մահացել, երիտասարդ մարդիկ, պետությունը կորցրել է իր տարածքների մի զգալի մասի նկատմամբ վերահսկողություն, պետությունը հայտնվել է ծանր տնտեսական վիճակում, կուտակել է հսկայածավալ պետական պարտք եւ այլն, ձախողել է քաղաքականությունը բոլոր ոլորտներում եւ պետք է հրաժարական տա։ Այդ գիտակցումը նա չունի, այսինքն հետևաբար ինքը իր սեփական կամքով չի կարող այդ որոշումը կայացնել։ Ի դեպ ասեմ, երբ որ իրեն ասում են հրաժարական ներկայացրու, ինքը բերում է օրինակներ իր կեղծ հրաժարականների վերաբերյալ, մասնավորապես 18 թվի եւ 21 թվի, երբ որ ինքը հրաժարական ներկայացրեց ու չընտրվեց, որպեսզի լինի արտահերթ ընտրություն, այսինքն արհեստական ճգնաժամ ստեղծելը նա համարում է, որ ինքը հրաժարական է տվել, բայց այդ այսպես կոչված հրաժարականներից հետո ինքը շարունակեց մնալ վարչապետի պաշտոնում, ոչ մի վայրկյան չի եղել, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա եւ շարունակի մնալ իր պաշտոնում։ Ի դեպ ասեմ, որ ինքը աշխարհում կամ Հայաստանում միակ պաշտոնյան է, որը հրաժարականից հետո շարունակել է պաշտոնավարել։ Մնացած բոլոր վարչապետները, բոլոր նախագահները, բոլոր նախարարները, ովքեր հրաժարական են տվել, նրանց լիազորությունները հրաժարականի պահից դադարել է։ Իսկ ինքը անընդհատ կերպով շարունակել է կատարել վարչապետի պարտականությունը։ Այսինքն դրանք կեղծ իմիտացիոն հրաժարականներ էին, որոնք նպատակը իշխանազավթումն էր, իշխանության ամրապնդումը։ Հիմա Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջները հասարակության մեջ ձևավորվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերվանից սկսած, երբ որ մարդիկ ինքնաբուխ հավաքվեցին կառավարության շենքի մոտ, ներխուժեցին կառավարության շենք, մի մասը գնաց ազգային ժողով, կառավարական ամառանոցներ։ Ինքը այդ ժամանակ այնտեղ չէր, ոչ աշխատավայրում, ոչ ամառանոցում, փախել էր, անհայտ էր նրա գտնվելու վայրը երկար ժամանակ, անհայտ էր նրա ընտանիքի անդամների գտնվելու վայրը, հետո պարզվեց, որ ինքը Պաշտպանության նախարարությունում է, ասում էին իբր բունկերում, բայց հետո պարզվեց Դավիթ Տոնոյանի աշխատասենյակում, բայց դրա մասին չէր ասում, վախեցած, ճղճղում էր, ծղծղում, բայց հրաժարական անգամ չէր ներկայացնում, չնայած մարդիկ իրանից դա էին ակնկալում, դա էին պահանջում այդ ձախողման, այդ պատերազմի, դրա հետևանքների, կապիտուլյացիայի համար։ Եւ այդ ժամանակներից սկիզբ առաւ նրա հրաժարականը պահանջող մի հատ հասարակական քաղաքական շարժում, որը այն ժամանակ ստացավ հայրենիքի փրկության շարժում անվանումը։ Այդ հայրենիքի փրկության շարժմանը ղեկավար մարմին էր ձևավորվել 17 քաղաքական կուսակցություններից, քաղաքական ուժերից, նրանց առաջնորդների, ակտիվ գործիչների մասնակցությամբ, որոնց թվում էր նաև խորհրդարանում ուրեմն ներկայացված Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Եվ այդ շարժումը կազմակերպել էր հանրահավաքներ, անդադար փողոցային գործողություններ, նույնիսկ վրանային ճամբար էր դրվել Երևանի Բաղրամյան պողոտայում ազգային ժողովի շենքի դիմաց։ Վազգեն Մանուկյան, Հայաստանի նախկին վարչապետ, նախկին պաշտպանության նախարար, ներկայացվեց որպես ապագա վարչապետի թեկնածու հնարավոր փոփոխության դեպքում, չնայած անվստահության գործընթաց այդ ժամանակ պաշտոնապես չի մեկնարկել եւ նույնիսկ այդ ժամանակ անվստահության գործընթաց չի իրականացել։ Այսինքն օդի մեջ հայտարարվել է, որ Վազգեն Մանուկյանը նախընտրելի վարչապետի թեկնածու է։ Ու այդ ժամանակ նաև վարչապետի հրաժարականն են պահանջել մի շարք ինստիտուցիոնալ մարմիններ, կարևորագույն հաստատություններ, հատկապես ուզում եմ առանձնացնել զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավարությունը, մոտ 40 գեներալներ եւ սպաներ, ընդ որում կենտրոնական ապարատի զինված ուժերի առանցքային ստորաբաժանումների ղեկավարներ, ԳШ պետը, դրա տեղակալները, բանակային զորամիավորումների հրամանատարներ, Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, Հայաստանի Գիտությունների Ազգային Ակադեմիան, Երևանի Պետական Համալսարանը իր գիտական խորհրդով, այլ բուհեր, դասախոսներ, բազմաթիվ կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ եւ այլն, համայնքների ղեկավարներ, հատկապես Սյունիքի մարզում գրեթե բոլոր համայնքների ղեկավարները պահանջում էին վարչապետի հրաժարական։ Բայց նա այդպիսի հրաժարական այդպես էլ չներկայացրեց եւ ցավոք սրտի այդ հրաժարականի պահանջողները հետ կանգնեցին ըստ էության իրենց դիրքորոշումից եւ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց նախաձեռնելու փոխարեն, որ կարելի էր անել ազգային ժողովում, հակառակը այդ հայրենիքի փրկության շարժման անդամ հանդիսացող նաև կուսակցություններից մեկի ղեկավարը Գագիկ Ծառուկյանը, ի թիվս նաև Էդմոն Մարուքյանի եւ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի համագործակցության գնացին Նիկոլ Փաշինյանի հետ, տապալելով օրինական ընտրված իշխանությունը եւ գնալով ընտրությունների։ Դրանով ուրեմն մարելով այդ շարժումը եւ չնախաձեռնելով նրան վարչապետին իշխանությունից հեռացնելու գործընթաց։ Դա մնաց վարչապետի պաշտոնակատար եւ զավթեց 21 թվին իշխանությունը։ Դրանից հետո վարչապետին անվստահության հայտնելու գործընթաց սկսեց Հայրենիք կուսակցության նախագահ, ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը, հայտարարելով, որ ինքը կմնա փողոցում այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը չի հեռացել։ Նիկոլ Փաշինյանը չհեռացավ, բայց Արթուր Վանեցյանը հեռացավ այդ պայքարից, այդ որևէ հաջողություն չունենալով։ Իհարկե մինչ այդ կազմակերպում էին հանրահավաքներ։ Հետո սկսեց դիմադրություն շարժումը, որին միացավ նաև Արթուր Վանեցյանը եւ շատ այլ ուժեր, շարժումներ։ Դիմադրություն շարժումը, որը ղեկավարում էր, նու համակարգում էր ավելի շուտ, Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր, ՀՅԴ Երևանյան հայաստանյան մարմնի ղեկավար Իշխան Սաղաթելյանը, եւ բայց շարժումը նորից մեծ հանրահավաքներ, անընդհատ հավաքներ, երթեր Երևանի փողոցներում պարբերաբար, վրանային ճամբար հիմնվեց Երևանի Ֆրանսիայի հրապարակում եւ օրակարգը միայն մեկն էր՝ հեռացնել Նիկոլ Փաշինյանին հրաժարականի միջոցով։ Սա նույնպես որևէ արդյունք չտվեց, այսինքն Նիկոլ Փաշինյանը անգամ այդ դեպքում, չնայած հանրահավաքները երբեմն շատ մարդաշատ էին, բայց որևէ բան տեղի չունեցավ։ 2022 թվականի օգոստոսին ես որպես քաղաքացի ցուցաբերեցի մի նախաձեռնություն, որը պայմանականորեն անվանել էի անկախության շարժում։ Դրա հիմքը օգոստոսի 23-ն էր, երբ որ իմ խնդրանքով տեղ ունեցավ երկու կարևոր իրադարձություն։ Գերագույն խորհրդի, ուրեմն օգոստոսի 23-ը դա մեր անկախության հռչակագրի ընդունման օրն է, որ ընդունել է առաջի գումարման Գերագույն խորհուրդը։ Հրավիրվել էր Գերագույն խորհրդի խորհրդանշական նիստ, այդ պատգամավորների մասնակցությամբ եւ հանրահավաք Հանրապետության հրապարակում։ Այդ հանրահավաքը նպատակ ուներ այս ճանապարհով գնալ, այսինքն անվստահության հրաժարականի պահանջ, որը ես մտածում էի, որ կարող է լինել Նիկոլ Փաշինյանի ու իմ հանդիպման արդյունքում։ Այդ հանդիպումը չկայացավ, Նիկոլ Փաշինյանը այդ օրը Երևանում չէր, գնացել էր Գեղարքունիքի մարզ եւ նույնիսկ գիշերը չվերադարձավ Երևան, մնալով Սևանի կառավարական ամառանոցում։ Գլխավոր դատախազից այն ժամանակ Արթուր Դավթյանից էինք մենք պահանջում իրավական գործընթաց, որը չնախաձեռնվեց, եւ դրանից հետո ես կոչ արեցի պատգամավորներին, քանի որ դա արդեն իմ իրավասություններից դուրս էր, նախաձեռնել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Մինչ այդ չէին կարող անել, այսինքն 2022 թվականի օգոստոսի 2-ից ունեին այդ իրավունքը, մի տարի պիտի լրանար վարչապետի պաշտոնավարումից հետո, եւ նրանք այնուամենայնիվ դա չարեցին։ Իսկ ինչ ստացանք մենք դրանից հետո։ 2022 թվականի օգոստոսի 31-ին Նիկոլ Փաշինյանը գնաց Բրյուսել, հերթական հանդիպում ունեցավ Իլհամ Ալիևի հետ։ Դրանից հետո սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա, լայնածավալ հարձակում, Ջերմուկ քաղաքի հրետակոծում, ուրեմն Գեղարքունիք, Վայոց Սյունիքի մարզերից հարձակում, եւ դրա հիման վրա Նիկոլ Փաշինյանը ստիպված եղավ այդ ուժի սպառնալիքով հոկտեմբերի 6-ին 22 թվականի Պրահայում ստորագրել երկրորդ կապիտուլյացիոն փաստաթուղթը, որով առաջին անգամ Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմում։ Այսինքն, եթե անվստահության գործընթացը լիներ օգոստոսի 23-ին, եթե նախաձեռնել էինք 24-ին սկսեր, մեծ շանս կար կամ հնարավորություն կար օգոստոսի 31-ին Նիկոլ Փաշինյանը չլիներ Հայաստանի վարչապետ եւ չլինեին նաեւ այդ հետագա զարգացումները։ Բայց դա տեղի ունեցավ։ Դրա հետևանքով Արցախը հայտնվեց շրջափակման մեջ, եւ 2023 թվականի օգոստոսի սեպտեմբերի ժամանակ, երբ որ Արցախը արդեն Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, Հայաստանում ինքնաբուխ Երևանում հավաքներ տեղի ունեցան Հանրապետության հրապարակում, եւ այդ ժամանակ ձևավորվեց մի ինքնահռչակ մարմին, որը կոչվում էր Ազգային կոմիտե։ Ազգային կոմիտեի կազմում հայտարարեցին, որ ընդգրկված են 5 քաղաքական գործիչներ, որոնցից երկուսը Խորհրդարանական Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունների ներկայացուցիչներ։ Մասնավորապես Ազգային կոմիտեի կազմում էին Վազգեն Մանուկյանը, Իշխան Սաղաթելյանը Հայաստան խմբակցությունից, Հայկ Մամիջանյանը Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար եւ երկու այլ գործիչներ՝ Ավետիք Չալաբյան եւ Անդրանիկ Թևանյան։ Այս կոմիտեն, ինքնահռչակ այս մարմինը ըստ էության տապալվեց հենց այդ հանրահավաքի օրերին, այսինքն Արցախի բռնի տեղահանության, ցեղասպանության օրերին նրանք ոչ մի գործնական քայլ այդպես էլ չնախաձեռնեցին հանրությանը համախմբելու։ Այդ ժամանակ նույնպես Ազգային ժողովը չնախաձեռնեց վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, եւ դա նույնպես տապալվեց։ 2022-ից 24 թվականներին եղել է նաեւ Միասին շարժումը, որի այլընտրանքային հասարակական քաղաքական նախաձեռնություն, որի կազմում եղել էին 21 քաղաքական կուսակցություններ, ՀՀԿ-ներ, գործիչներ, որոնք նույնպես որևէ արդյունք չեն ունեցել։ Այսինքն, մենք կարող ենք ասել, ամփոփելով այս մասը, որ վարչապետին անվստահության հայտնելու նախաձեռնություններ 2020 թվականից եղել են բազմաթիվ, բայց դրանցից ոչ մեկը բնականաբար հաջողությամբ չի պսակվել, եւ դրանց արդյունքում անգամ, անկախ դրանց մասշտաբներից, դրանց մեջ ներգրավվածությունից, որևէ արդյունք դա չի տվել։ Էլ չասեմ, որ եւս մի մեծ նախաձեռնություն եղավ նաեւ 2024 թվականին, դա մեր սրբազան պայքարն էր, որ Բագրատ Սրբազանի նախաձեռնությամբ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը հասավ Երևան, եւ նույնպես առաջի պահանջը, որ Բագրատ Սրբազանը մայիսի 9-ին դրեց Հանրապետության հրապարակում, ժամանակ տվեց մինչեւ ժամը 8-ը, հետո մի քիչ էլ ավելացրեց այդ ժամկետը, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, բայց նա հրաժարական չտվեց։ Այսինքն, Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տալիս ոչ իր սեփական գիտակցությամբ, որպես պետական քաղաքական գործիչ, հասկանալով ինչ աղետ է բերում մեր պետության ժողովրդի գլխին, չունի այդ գիտակցությունը, եւ նա հրաժարական չի տալիս անգամ, երբ որ բոլորը պահանջում են դա։ Հակառակը, հետո ժամանակ անցնում, ինքն է սկսում հեռացնել են մարդկանց, պայքարել են մարդկանց դեմ, ով իր հրաժարականը պահանջել են։ Այսինքն զինվորականներին, օրինակ Գենշտաբի, զինված ուժերի գլխավոր շտաբի ողջ ղեկավար կազմը գրեթե, ով որ իր հրաժարականը պահանջել է, պաշտոնանկ են արվել, դատվում են դրանք եւ այլն, դուրս է եկել պայքարի եկեղեցու դեմ եւ այսպես շարունակ։ Հիմա ստացվում է, որ մեր այս 4 հիմնական տարբերակներից մեզ մնացել է միակ հնարավոր տարբերակը նրան պաշտոնից հեռացնելու, դա անվստահություն հայտնելու գործընթացն է։ Հիմա դրա մասին։ Վարչապետին անվստահություն հայտնելու իրավական կարգավորումը ամրագրված է Սահմանադրության 115 հոդվածում։ Այն ասում է հետևյալը. վարչապետին անվստահություն հայտնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծ կարող է ներկայացվել պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3-ը միայն այն դեպքում, եթե որոշման նախագծով միաժամանակ առաջարկվում է նոր վարչապետի թեկնածու։ Երկրորդ կետը. վարչապետին անվստահություն հայտնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը քվեարկության է դրվում այն ներկայացվելուց ոչ շուտ, քան 48 և ոչ ուշ, քան 72 ժամ հետո։ Որոշումն ընդունվում է պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ, անվանական քվեարկությամբ։ Որոշման ընդունման դեպքում համարվում է, որ վարչապետը հրաժարական է ներկայացրել։ Այդ դեպքում, ուրեմն, վարչապետին կարելի է անվստահություն հայտնել նրա նշանակումից ոչ շուտ, քան 1 տարի հետո։ Այսինքն, 2022 թվականի օգոստոսի 2-ին Նիկոլ Փաշինյանը դառել է վարչապետ, 2021 թվականի օգոստոսի 2-ին։ 2022 թվականի օգոստոսի 2-ից նրան կարելի է հրաժարական ներկայացնել։ Եվ ասում է, որ եթե ազգային ժողովի որոշման նախագիծը չի ընդունվում, ապա նման նախագիծ կարող է ներկայացվել ոչ շուտ, քան 6 ամիս հետո։ Այսինքն, 6 ամիսը մեկ կարելի է վարչապետին անվստահություն հայտնելու նախաձեռնություն ցուցաբերել։ Եվ սա այն դեպքում, եթե դրվում է քվեարկության և չի ընդունվում որոշում։ Հիմա անվստահություն հայտնելու սահմանադրական ինստիտուտի այս սրա իմաստը ո՞րն է, որովհետև շատերն ասում են, պառլամենտում ԿՊ-ն մեծամասնություն է, նրանք երբեք վարչապետին անվստահություն չեն հայտնի և այլն։ Դրանք անմիտ մեկնաբանություններ են, որովհետև այս ինստիտուտի գաղափարը հետևյալն է. մեր երկիրը խորհրդարանական երկիր է, վարչապետը և կառավարությունը, նրանք հաշվետու են ազգային ժողովին։ Վարչապետը համարվում է այն պաշտոնյան, որը ղեկավարում է կառավարության գործունեությունը, կառավարությունը համարվում է այն մարմինը, որը իրականացնում է պետության ներքին և արտաքին քաղաքականությունը, և դա պիտի իրականացնի միայն իր գործունեության ծրագրի հիման վրա։ Իսկ իրականացնում է դա կառավարության ծրագրին համապատասխան թե ոչ, որը հաստատում է ազգային ժողովը, պետք է վերահսկի ազգային ժողովը։ Հետևաբար ազգային ժողովի պարտականությունն է վերահսկել կառավարության գործունեությունը, և եթե արձանագրվում են այդ ծրագրից, գործունեության ծրագրից շեղումներ, այս ինստիտուտը անվստահության դրա համար է։ Եվ ինչի ասում մի տարի հետո, որովհետև մի տարի պիտի կառավարությունը աշխատի, որպեսզի ազգային ժողովը հասկանա, ծրագրին համապատասխան է գործում, թե չէ։ Օրինակ, հիմա հենց այս պահին ազգային ժողովում, հանձնաժողովներում քննարկվում է 2024 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը։ Սա առիթ է, եթե ազգային ժողովը տեսնում է, որ կառավարությունը բյուջեն չի կատարել, թերություններ ա ունեցել իր ծրագրի կատարման իմաստով, կարա նախաձեռնի վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Խոսքը վերաբերում է ազգային ժողովին, իսկ ազգային ժողովը դա ոչ թե խմբակցություններն են, այլ կազմված է 101-ից ավել պատգամ, մեր հիմիկվա ազգային ժողովը 107 պատգամավորից, իսկ ամեն պատգամավոր գործում է ինքնուրույն, հիմա ես դրա մասին կասեմ, այսինքն 2004 թվականից 22 թվականից, ներողություն, ազգային ժողովը ոչ միայն կարող է, այլ պարտավոր է վարչապետին և կառավարությանը անվստահություն հայտնել, որովհետև իրենք տեսել են, արձանագրել են, որ կառավարությունը շեղվում է իր ծրագրից։ Նայեք, Սահմանադրության հոդված 94-ը, ներկայացուցչական մանդատ։ Պատգամավորը, իսկ ամեն մի պատգամավոր առանձին վերցրած, ներկայացնում է ամբողջ ժողովրդին, կաշկանդված չէ հրամայական մանդատով, առաջնորդվում է իր խղճով ու համոզմունքներով։ Սա յուրաքանչյուր պատգամավորի է վերաբերում, անկախ դրանից, թե պատգամավորը որ խմբակցության կազմում է ընդգրկված։ Պատգամավորը որոշումներ է կայացնում ինքնուրույն, նրա որոշումները կարան տարբերվեն խմբակցության դիրքորոշումից, մյուս պատգամավորների դիրքորոշումից, և ամեն մեկը պիտի հաշիվ տա։ Պատգամավորը նաև հանրային ծառայող է, պետական քաղաքական պաշտոն զբաղեցնող ըստ հանրային ծառայության մասին օրենքի։ Հետևաբար նա ունի ոչ միայն պաշտոնական լիազորություններ, իսկ պարտականություններ։ Պարտականությունների մեջ է մտնում վերահսկել կառավարության գործունեությունը և անհամապատասխանություններ ունենալու դեպքում կատարել դրանից բխող քայլեր, այսինքն Կառավարությանը տվյալ պահին անվստահություն հայտնելը դա մեր յուրաքանչյուր պատգամավորի, բոլոր 107 պատգամավորների պարտականությունն է։ Չնայած Սահմանադրության մեջ գրած չէ, որ իրանք պարտավոր են անվստահություն հայտնել, բայց ասում է, որ իրենք վերահսկելու պարտականություն ունեն եւ իրավունք ունեն անվստահություն հայտնեն։ Այսինքն ստացվում է, եթե ազգային ժողովը հետևում է կառավարության գործունեությանը, տեսնում է, որ նրանք իրանց պարտականությունները չեն կատարում եւ անվստահություն չի հայտնում, նշանակում է, որ ազգային ժողովը վստահություն է հայտնում կառավարության գործունեությանը։ Դրա համար այս պահին, ինչքան էլ մեր պատգամավորների համար հաճելի է դա լսելը կամ տհաճ, մենք ունենք իրավական իմաստով արձանագրում. Նիկոլ Փաշինյանը այս պահին վայելում է ազգային ժողովի բոլոր 107 պատգամավորների վստահությունը, որովհետև անվստահություն հայերեն բառի եզրույթի հակառակ հականիշը, այսինքն հականիշը, դա վստահությունն է։ Հիմա օրինակ այսօր մենք նայում ենք ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ ոնց են ընդդիմադիր պատգամավորները հարցեր տալի Փաշինյանին, երբեմն սուր հարցեր։ Այո, դա մենք լսում ենք։ Բայց դա քննադատական խոսք է վստահության մթնոլորտում, որովհետև եթե նրանք ի վերջո կարծում են իրանց հարցադրումների էության, որ վարչապետը անում է հակառակ բաներ, քան նշած է կառավարության ծրագրում, նշանակում է հենց այսօրվա հարց ու պատասխանը պետք է լինի առիթ, որպեսզի ազգային ժողովի հենց այն պատգամավորները, ովքեր հարց էին տալի Նիկոլ Փաշինյանին, սկսեն նրան անվստահություն հայտնելու գործընթաց։ Ցավոք սրտի դա չեն արել։ Չեն արել 2022 թվականի օգոստոսի 2-ին, ինչից հետո տեղի ունեցած իրադարձությունը, ասեցի, դա հոկտեմբերի 6-ի կապիտուլյացիան էր։ Կարող էին անել 2023 թվականի փետրվարին, չեն արել։ Այդ ժամանակ արդեն Արցախը գտնվում էր շրջափակման մեջ։ Այսինքն Արցախի շրջափակման օրերին ազգային ժողովը չի նախաձեռնել կառավարության անվստահություն հայտնելու գործընթաց։ Հաջորդ հնարավորությունը, եթե սկսեին ու չստացվեր, կլիներ 2023 թվականի օգոստոսին։ Այդ ժամանակ արդեն Ադրբեջանը դրան չարեցին, Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա եւ տեղի ունեցավ Արցախի ամբողջական հայաթափումը եւ ցեղասպանությունը։ Դրան հաջորդեց Գրանադայի հայտարարությունը հոկտեմբերի 5-ի։ Հետո կարային անեն 2024 թվականի փետրվարին, չարեցին։ Դրան հաջորդեց Տավուշից տարածքների հանձնումը Ադրբեջանին։ Հիմա ինչ էին ասում մեր այս ընդդիմադիր պատգամավորները։ Մենք հիմա ամեն ինչ ես այսօր մանրամասը կներկայացնեմ, որ որևէ մեկի մոտ հարցեր չառաջանա, այսինքն այս չի, որ հարցեր իրանք հարցեր դնում են, մենք դրանց պատասխաններից խուսափում ենք։ Իրանք ասում են, որ ընդդիմության ձայները նույնիսկ հիմա չի բավարարի, քանի որ Իշխան Զաքարյանը կամ, չգիտեմ, Գեղամ Նազարյանը դուրս են եկել ընդդիմադիր խմբակցություններից, այդ 36 ստորագրություն անգամ չեն կարող ապահովեն, անգամ եթե ապահովեն, ներկայացնեն ազգային ժողով, ապա ՔՊ-ն դեմ կքվեարկի այդ նախաձեռնությանը, Նիկոլ Փաշինյանը կմնա վարչապետ։ Դրա համար ինչ ա պետք, որպեսզի ժողովուրդը իրանց տա ցուցաբերի աջակցություն։ Այն որ պիտի ժողովուրդը ցուցաբերի աջակցություն այդ գործընթացին, դա սահմանադրության մեջ գրած չի։ Այսինքն ազգային ժողովը կարա եւ պարտավոր է անվստահության գործընթաց սկսի, անկախ դրանից փողոցում մարդիկ կլինեն թե չէ։ Բայց մարդկանց լինելը բնականաբար աջակցություն կլինի այդ գործընթացը ապահովելու համար։ Եւ պարզվում է, որ մեր պատգամավորները դա նաեւ գիտակցում են, բայց չեն անում։ Օրինակ, 2022 թվականի սեպտեմբերի 13-ին, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա, այդ ժամանակ զոհված զինծառայողների ծնողներ եւ հարազատներ ազգային ժողովի մոտ կազմակերպեցին բողոքի գործողություն, անժամկետ գործողություն։ Ես էլ էի դրան մասնակցում։ Գիշերը մենք անցկացրեցինք ազգային ժողովի մուտքի մոտ։ Հետո սեպտեմբերի 14-ին, 15-ին Նիկոլ Փաշինյանը սկսեց իր խայտառակ ելույթները ազգային ժողովում եւ ինքնաբուխ մարդիկ այդ օրը ինձ ձերբակալեցին, դիմակավորված ոստիկաններ, տարան ոստիկանության բաժին եւ այլն։ Հետո ինքնաբուխ մարդիկ երեկոյան հավաքվեցին ազգային ժողովի շենքի մոտ։ Դա երևս թերևս այդ պահին մինչեւ Տավուշը անուն հայրենիքի ուրեմն շարժումը, սա թերևս ամենամեծ հանրահավաքն էր այս ամբողջ շրջանում։ Տասնյակ հազարավոր մարդիկ հավաքվել էին ազգային ժողովի շենքի մոտ։ Այնտեղ էին ազգային ժողովի բոլոր ընդդիմադիր պատգամավորները, որոնք նաև ելույթ ունեցան հարթակից։ Հիմա չգիտես ինչի մարդիկ այդ օրը հիշում են, որ ես եմ ելույթ ունեցել, Կարին Տոնոյանն է ելույթ ունեցել, այլ մարդիկ, բայց ոնց որ չեն ուզում հիշեն, որ այդ հարթակից նաև ելույթ է ունեցել Իշխան Սաղաթելյանը, Սեյրան Օհանյանը, Հայաստան խմբակցության ղեկավար, Հայկ Մամիջանյանը, պատիվ ունեմ խմբակցության ղեկավար, Գեղամ Նազարյանը, Արամ Վարդևանյանը, ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավորներ։ Հետո ինչ արեցին պատգամավորները։ Գնա ասեցին, մենք հասարակություն այդ ժամանակ պահանջում էր, ասում էր, հենց հիմա գնացեք ազգային ժողովի շենք եւ սկսեք վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Պատգամավորները գնացին ազգային ժողովի շենք, մուտք գործեցին գիշերվա ուշ ժամին, բայց անվստահության գործընթաց չսկսեցին։ Հետո եկավ Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանը, կարդաց հարթակից բոլոր ընդդիմադիր պատգամավորների անունները, ասելով, որ բոլոր պատգամավորները ստորագրել են։ Փորձեցինք հասկանալ ինչն են ստորագրել, ասեց, որ ստորագրվել է անվստահության նախաձեռնության տակ, բայց պարզվեց, որ ոչ։ Նրանք անվստահության նախաձեռնության տակ չէին ստորագրել, որովհետև անվստահության նախաձեռնության սահմանադրական պահանջը քիչ առաջ որ կարդացի, վարչապետի թեկնածու ունենալն էր։ Իսկ նրանք այդ ժամանակ վարչապետի թեկնածուի անուն չեն հրապարակել, այսինքն անվստահության գործընթաց չեն նախաձեռնել։ Ինչի հետևանքով էլ հանրային այդ շարժումը ավարտվեց, մարդիկ հեռացան առանց այդ գործընթացը ունենալու։ Սա մի դեպք, երբ որ հանրությունը դուրս է եկել փողոց, աջակցել է պատգամավորներին, որ նրանք սկսեն անվստահության գործընթաց, բայց նրանք դա չեն արել։ Մյուսը դա եղել է 2024 թվականի մայիսին, երբ որ Սրբազան պայքարի արդյունքում Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ տեղի է ունեցել թերևս ամենամեծ հանրահավաքը։ Դա եղել է 2024 թվականի մայիսի 9-ին։ Իսկ ինչ ա եղել դրանից առաջ։ 2024 թվականի մայիսի 2-ին Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր, Հայաստանյան Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, որը նույնպես հաճախ խոսում է այս թեմայով, Facebook-ում կատարել է հետևյալ գրառումը, որից անվստահության գործընթացին վերաբերող մասը ես հիմա կկարդամ ամբողջությամբ։ Նա գրում է. Ինչու հենց հիմա չի նախաձեռնվում իմպիչմենտի գործընթաց։ Ուշադրություն, սա մայիսի 2-ն է, Սրբազանի մայիսի 9-ի հանրահավաքից ընդամենը մեկ շաբաթ առաջ։ Իշխան Սաղաթելյանը գրում է. Այս պայքարի տրամաբանական ավարտը կարող է դառնալ ազգային ժողովում իմպիչմենտի գործընթացի նախաձեռնումը։ Սակայն ժամանակից շուտ այդ գործընթացի նախաձեռնումը եւ այն երաշխավորված տապալման տանելը մենք անթույլատրելի ենք համարում։ Մենք կգնանք այդ գործընթացին, երբ փողոցում կլինի անհրաժեշտ եւ բավարար ուժ ժողովրդի կամքն արտահայտելու համար։ Ուստի առաջիկայում բոլորիս քայլերը պետք է ուղղված լինեն այդ ուժի կուտակման։ Ես հասկացա, երբ որ այդ գրառումը կարդացի, որ ազգային ժողովում ընդդիմադիր խմբակցությունները, առնվազն Հայաստան խմբակցությունը, արդեն ունի վարչապետի որոշակի թեկնածու, որոշման նախագիծ հիմնավորում, որ ասում է ցանկացած պահի մենք կարող ենք դա սկսել։ Իսկ եթե մեկը գրում է, որ իրանք այդ գործընթացը կարող են սկսել, նշանակում է ծանոթ է դրա պայմաններին, որոնցից է նաև վարչապետի թեկնածուն։ Եվ իրեն մնում էր, որ չնայած նորից եմ ասում, սահմանադրությունը տես պահանջ չուներ, բայց ասում է մենք այդ գործընթացը կսկսենք այն պահին, երբ փողոցում կլինի անհրաժեշտ թվով բավարար ուժ ժողովրդի կամքն արտահայտելու համար։ Բագրատ Սրբազանը ոչ մի անակնկալ, ոչ մեզ, ոչ պատգամավորներին չի մատուցել։ Նա իր երթը Տավուշից, Կիրանցից սկսել է մայիսի 4-ին, հայտարարելով, որ մայիսի 9-ին ինքը լինելու է Երևանում Հանրապետության հրապարակում։ Եվ իր խոստմանը համաձայն, չնայած շատ արագ էր քայլում, բայց երթուղին կազմակերպվել է այնպես, որ մայիսի 9-ին Բագրատ Սրբազանը եւ տասնյակ հազարավոր մարդիկ հավաքվեցինք Հանրապետության հրապարակում։ Այդ ժողովրդի ուժը ակնկալվող կար, պահանջը կար, բայց մեր հարգարժան պատգամավորները այդպես էլ չսկսեցին վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Եվ եթե այդ պայքարը, այդ ուժը քաղաքական ձևակերպում չի ստանում, մարդիկ չեն կարող ամիսներ անցկացնել փողոցներում, օրեր անցկացնել փողոց։ Դա վերջ ի վերջո պիտի ունենա քաղաքական լուծում։ Եվ ժողովուրդը հավաքվել է դրսում եւ ակնկալում են, որ պատգամավորները պիտի դրան տան քաղաքական լուծում, այդպես էլ դա չի ունենում։ Եվ ինչ է հաջորդում դրան։ Տավուշի հանձնումը Ադրբեջանին։ Եվ հիմա եկել ենք, հասել ենք հիմա, այս պահին մարտի 26-ն է, ազգային ժողովը ունի, այսինքն մենք բաց ենք թողել, տեսեք, ասում էին, եթե մենք սկսենք 2022 թվին էին ասում, անվստահության հայտնելու գործընթացը չստացվի, 6 ամիս մենք չենք կարա դա, ափսոս է, որ մենք մեզ զրկենք 6 ամիս վարչապետին անվստահություն հայտնելու հնարավորությունը չկարողանանք։ Ուրեմն բաց է թողնված այս ընթացքում 1, 2, 3, 4, 5 հնարավորություն։ Եկե հասել ենք, այսինքն 5 անգամ այս ժամանակահատվածում սահմանադրությամբ կարելի էր վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց նախաձեռնել։ Մեկն էլ հաջողել Նիկոլ Փաշինյանը վարչապետ չէր լինելու։ Մեկը։ Բայց նրանք ոչ մեկը չեն նախաձեռնել։ Ընդհանրապես նախաձեռնություն մինչև հիմա չի եղել։ Հիմա եթե վարչապետին անվստահության գործընթաց նախաձեռնվի, տանք քվեարկության չընդունվի, դեռ մի հնարավորություն էլ կլինի մինչև 26 թվի ընտրությունը 2025 թվականի այս տարվա օգոստոսին, եթե դա էլ չլինի, մի հատ էլ 2026 թվականի փետրվարին, այսինքն դեռ հələ այս պահին 3 հնարավորություն կա, եթե գործընթացը տապալվի։ Իսկ եթե հաջողվի, նշանակում է Նիկոլ Փաշինյան այլևս վարչապետ չի։ Հիմա որպիսի դա հաջողի, այսինքն այդ հնարավորությունը քննարկվի, նախ այդ գործընթացը պետքա լինի։ Մեր ընդդիմադիր պատգամավորներն ասում են, որ ՔՊ-ի պատգամավորները դեմ կլինեն։ Մենք ասում ենք, ես ինքս եմ ասում, եմ, առայժմ դուք եք դեմ, որովհետև դուք նախաձեռնություն չեք ցուցաբերել։ Դուք պիտի նախաձեռնություն ցուցաբերեք։ Այդ նախաձեռնությունը հասցնեք ՔՊ-ին, նոր իմանան ՔՊ-ն կողմա թե դեմ։ Բայց առայժմ դուք չեք ցուցաբերել նախաձեռնություն, նշանակում է առայժմ դուք եք դեմ, եւ մենք չենք կարողանում ձեզ համոզել, որ դուք սկսեք այդ գործընթացը, ինչը ձեր պարտականությունն է լայն իմաստով։ Հիմա ինչ են ասում պատգամավորները, ընդդիմադիր գործիչները այս գործընթացը չսկսելու առաջ, որոնք են պատճառաբանությունները։ Ասենք եւ ինչ որ իրանք հնչեցրել են։ Այժմ չունեն բավարար թվով ձայներ, իշխանական խմբակցությունը կուռ է, ոչ մի ՔՊ-ական չի միանա։ Ես կարծում եմ, այս թեզը որևէ հիմնավորում չունի, որովհետև դեռևս նոր եմ ասում, ՔՊ-ի հետ մենք չենք խոսել, որովհետև եթե ասում ես իրանք չեն քվեարկի, ում չեն քվեարկի։ Կարևորը նաև թե ով է վարչապետի թեկնածուն։ Հիմա եթե վարչապետի թեկնածու առաջադրվի, ենթադրենք X-ը, ինչ-որ մի մարդ, հիմա անուններ դիտմամբ չեմ ասում, որ կարող է նրան դեմ ելնեն։ Միգուցե ուրիշ թեկնածուի կողմ են։ Պետք է խոսել, պետք է քննարկել։ Իսկ դա ով պիտի անի։ Ասում են, դուք գնացեք արեք։ Օրինակ, մեր հարգարժան Իշխան Սաղաթելյանը, որի մասին խոսում ենք, վերջերս թերթ-ին տվել է հարցազրույց, ասում է, բոլոր այն մարդիկ, ովքեր որ խոսում են անվստահության մասին, թող գնան ՔՊ-ից թեկուզ մի պատգամավոր բերեն, որ ասեն ինքը դրան կողմ կքվեա։ Նույն ասում են 22 թվին։ Ասում են, մենք ազգային ժողովում ենք, այդ որ ստորագրել էին։ Մենք 36 հոգով ստորագրել ենք, դուք գնացեք 18 հոգու էլ դուք բերեք, թող ստորագրեն, մենք ինչի տակ ստորագրի։ Եթե դուք վարչապետի թեկնածու չեք առաջադրել, պարզ չի թե ով է, ինչի տակ պիտի նախաձեռնություն պիտի լինի, չէ՞։ Այսինքն մարդիկ գան ՔՊ-ի պատգամավորները ստորագրեն մի նախաձեռնության տակ, չիմանալով թե ով ա լինելու վարչապետը, դες բան սահմանադրությունը չի նախատեսում։ Ո՞վ է ձեր թեկնածուն։ Ես ասում եմ, լավ, ասենք նա մեռավ այսօր։ Ձեր թեկնածուն ով է, որ խմբակցությունը պիտի առաջադրի։ Դուք դե իրավունք ունեք։ Ինչի՞ եք վախենում ասելու։ Ես կարծում եմ, դե վախենալու բան չկա։ Հայաստան խմբակցության համար շատ որոշակի պետք է լինի, թե ով է իր վարչապետի թեկնածուն։ Ես պատկերացնում եմ ով է։ Դա Ռոբերտ Քոչարյանն է։ Որովհետև Հայաստան խմբակցության դաշինքի առաջի համարը առաջնորդողը եղել է Ռոբերտ Քոչարյանը։ Ընտրական օրենսգրքում էլ ասվում է, որ ցանկացած ցուցակի առաջի համար դա վարչապետի թեկնածու է։ Ինչի՞ չեք առաջադրում ձեր առաջնորդին։ Եթե չեք առաջադրում, ուրեմն դուք չեք ուզում, որ ինքը լինի վարչապետ։ Լավ, կարակ, ինքը կարա չուզենա, հրաժարվի, ասի, ես չեմ ուզում։ Դուք կարաք իրան նպատը, դա էլ է նորմալ։ Ուրիշին առաջադրեք։ 2022 թվի օգոստոսի 23-ի հանրահավաքի ժամանակ ես ինչ ասում եմ, դա ձեր իրավունքն է, պատգամավորներն իրանք են որոշումում առաջադրեն։ Իշխան Սաղաթելյանը մինչ այդ ասում էր, մենք 300 հոգու ցուցակ ունենք, թե 200 հոգու, չեմ հիշում, որ տարբեր ոլորտներում կարող են ընդգրկված լինել։ Խնդրեմ, ո՞ւր են այդ 200 հոգին։ Ես ինչ էի ասում, ասում էի, եթե այդ 200 հոգուց ոչ մեկը չի ուզում, դուք չեք կարող համոզեք, իրանք չեն ուզում, դա է պատճառը, որ դուք չեք սկսում գործընթաց։ Ինձ առաջ ամենավերջում, ու իրանք գնացին մի հատ անազնիվ քայլի։ Միանգամից ինձ թիրախավորեցին, ասին, Էդգար Ղազարյանը ինքն իրան համարում է վարչապետի թեկնածու։ Պատկերացրեք ինչ անազնիվ մեկն։ Ես իրանց ասում եմ, ես վերջին տարբերակն եմ, վերջին։ Կներեք։ Իրանք միանգամից տլպ ընկնում են վերջինի վրա, մոռանում են իրանց 200 հոգու մասին, իրանց առաջնորդների, իրանց կուսակցությունների ղեկավարների մասին, ու սկսում են ինձ թիրախավորել։ Ասում եմ, ոչ, դա ձեր իրավունքն է, ում ուզում եք առաջադրեք։ Առաջադրեք, սկսեք ու գնացեք նոր ՔՊ-ից իմանան, ՔՊ-ն ձեր այդ առաջադրած թեկնածուին կողմա թե չէ։ Մի քանի թեկնածու առաջադրեք, մանավանդ դա այդ հնարավորությունն եք կա։ Բայց նրանք դա չեն անում։ Մյուս մասը, ասում են, ասեցի, թող գնան ՔՊ-ից մարդ բերեն։ Այս խո անասնագողություն չի, այդ ասենք թե հարևանի հավերը գողանաս բերես։ Այդ մարդը, որ գալիս է ՔՊ-ական, պիտի իմանա ինքը ինչ գործընթացի է միանում։ Դուք հələ գործընթացը չեք սկսել, մարդ եք ուզում ձեզ միանալ։ Բա ոնց կնեց, անտրամաբանական է, ստե խելամիտ չի այդ պահանջը։ Հաջորդը, ասում է, եթե այս գործընթացը տապալվի, մենք 6 ամիս այդ հնարավորությունը չենք ունենա։ 5 հատ տապալ, 5 հատ կարայիք անեիք։ Ինչ եք արել այդ 5 հատ 6 ամսվա ընթացքում, որ ասենք 2022 թվին չնախաձեռ, ասենք 2022 թվի օգոստոսի 25-ին նախաձեռնեիք, թող չստացվեր։ Այդ 6 ամիսը ինչ էիք պլանավորել, ինչ էիք ուզում, ինչ էիք նախատեսել, որ ասենց 6 ամիսները անցան ու դուք ոչ մի բան էլ չարեցիք։ Հիմա էլ են անցնում, հիմա էլ չեք ուզում անեք։ Ոչ մի բան էլ չունեն անելու։ Ընդամենը թույլ են տալի, որ Նիկոլ Փաշինյանը պաշտոնավարի, իսկ պաշտոնավարը նշանակում է կատարի Ալիևի պահանջները։ Եվ վերջին վարկածը, որ եթե հանկարծ մենք այդ գործընթացը նախաձեռնենք ու հաջողություն չունենա, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կամրապնդվի։ Ո՞վ ասում։ Ո՞վ ասում։ Ո՞վ այդ հաշվարկը արել, ո՞վ ասում, որ ավելի չի թուլա։ Մի հատ հիմա անենք, մի քանի ՔՊ-ական պատգամավոր եթե միացավ, չմիացավ, տեսնենք ինչ անում, ժողովուրդը համախմբ, կարող է միանգամից է ստացվում, հա։ Ես ասում եմ, հնարավոր է, որ դու ներդրումներ անես, ջանքեր գործադրես, փող ծախսես, կազմակերպական էներգիա ծախսես, արդյունք չունենաս, նույնիսկ վնաս կրես, դա հնարավոր է, բայց անհնար է, եթե դու ոչինչ չանես, ունենաս արդյունք, դա բացառվում է։ Հիմա բերեք մի հատ անենք, եթե չստացվի, նա դել օգոստոսին կանենք, չստացվի փետրվարին կանենք, բայց մենք շանս կունենանք, որ դրանցից գոնե մեկը կարա ստացվի։ Իսկ եթե դուք չեք անում ոչ մի բան, ի՞նչ է ալնում։ Նա մնում է վարչապետ։ Վերջ։ Այսինքն, եթե նույնիսկ ձախողումը լինի, ելքը պարզ է, չէ՞, Նիկոլ մնում է վարչապետ։ Բայց եթե հաջողությունը լինի, հեռացվում է, չէ՞։ Բա ինչի՞ չեք ուզում փորձեք, գոնե մի անգամ, մի տարբերակ փորձեք նրան իշխանությունից հեռացնել։ Ես անկեղծ ասած այդ բացատրությունը չունեմ եւ մինչեւ հիմիկվա այս իմ լսած այս տեսակետներից ոչ մեկը ես խելամիտ ու հիմնավոր չեմ համարում։ Երբ որ մեզ հայտարարվեց այս ուղիղ եթերի մասին, երբ որ ես դրել էի, Նարեկն էլ Մայլյան գրեց, որ ուրեմն այս եթերը լինելու է, քաղաքացիներ եղան, որոնք հարցեր էին բարձրաձայնում, եւ կա մի քաղաքացի Facebook-ով ինձ գրել է, ինձ թագ է արել ավելի շուտ, Փայլակ Չոբանյան, որը 5 հարց է առաջադրել, ես հիմա դա համարելով որպես քաղաքացու հարց, ընդ որում խելամիտ հարցադրումներ են, կարծում եմ դա կարող է շատերին հետաքրքրի, ես կարդամ այդ հարցերը եւ փորձեմ պարզաբանել։ Իսկ ինչ կարա մտածի քաղաքացին այս գործընթացի վերաբերյալ։ Ինչ ասում Փայլակ Չոբանյանը։ Ինչպես եք պլանավորում ժողովրդին փողոց հանել մի ծրագրի շուրջ, որի մեխանիզմն իրավական եւ քաղաքական առումով չի կարող աշխատել։ Այսինքն ինքն էլ այն կարծիքին, որ սա չաշխատող մեխանիզմ է։ Եթե իմպիչմենտն իրական հնարավորություն լիներ, ապա ընդդիմությունը դեռ 22 թվից կփորձեր այն կիրառել։ Կա նաև նախորդ տարվա փորձը, երբ պահանջում էինք նախաձեռնել իմպիչմենտի գործընթաց, սակայն դա այդպես էլ տեղի չունեցավ, նույնիսկ երբ դա պահանջում էինք փողոցում։ Սա ցույց է տալիս, որ ընդդիմությունը կամ չի ցանկանում, կամ պարզապես անհնար է գտնել բավարար քվեներ իմպիչմենտի նախաձեռնության համար։ Ինչով է այժմյան իրավիճակը տարբերվում, որ դարձյալ փորձում ենք նույն մեթոդը։ Հարգարժան պարոն Չոբանյան եւ սիրելի քաղաքացիներ, ովքեր կիսում են այս հարցադրման էությունը։ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց դեռ տեղի չի ունեցել, որպեսզի մենք իմանանք, թե նախորդ անգամվա համեմատ հիմա ինչով է տարբերվում։ Իրավիճակը միշտ նույնն է, բայց երբևէ դա տեղի չի ունեցել։ Հիմա ասում ենք դա իրատեսական չի։ Ինչ գիտեք, որ իրատեսական չի։ Այսինքն դուք այն կարծիքին եք, որ Նիկոլ Փաշինյանը ԿՀԿ-ն մեծամասնություն է եւ իրենք այդ որոշումը չեն կայացնի։ Նորից պիտի վերադառնամ մեր ընդդիմադիր գործիչներին, այսօր մի քիչ կարող է արդեն երրորդ անգամ եմ տալի մեր հարգարժան Իշխան Սաղաթելյանի անունը, որին անձնապես հարգում եմ, բայց այդ մոտեցումները, տեսակետները պարզապես չեմ ընդունում։ Երբ որ ձևավորվեց այս հիմիկվա ազգային ժողովը, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը պահանջում էր, որպեսզի ազգային ժողովի մի փոխնախագահ եւ հանձնաժողովի նախագահներ լինեն ընդդիմությունից։ Եթե ԿՀԿ-ն կողմ չքվեարկեր, նրանք չէին ընդունում, որովհետեւ միայն երկու խմբակցությունների ձայները բավարար չէր։ Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները Իշխան Սաղաթելյանին առաջադրեցին ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում։ Իշխան Սաղաթելյանը չընտրվեց։ Երկրորդ անգամ նրանք նորից Իշխան Սաղաթելյանին առաջադրեցին ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում։ ԿՀԿ-ն նորից դեմ քվեարկեց, Իշխան Սաղաթելյանը չընտրվեց։ Եւ ասում էին, եթե դուք Իշխան Սաղաթելյանի փոխարեն ներկայացնեք այլ թեկնածու, մեր պրոբլեմը ձեր թեկնածուի հետ է։ Եթե ներկայացնեք այլ թեկնածու, մենք մեր օրինական պահանջը օրենքի, սահմանադրական օրենքի կկատարենք եւ կընտրենք նրան։ Ընդդիմությունը համառ գտնվեց, երրորդ անգամ նույնպես առաջադրեցին Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը, Իշխան Սաղաթելյանը ընտրվեց։ Իսկ հետո իրենք հավաքվեցին առանց Իշխան Սաղաթելյանի կարծիք լսելու հանել են։ Հիմա Իշխան Սաղաթելյանը այժմ փոխնախագահ չի, պաշտոնը թափուր է։ Հիմա հարց. հնարավոր էր առանց ԿՀԿ-ի։ Չէ։ Հնարավոր դարձավ, չէ, ինչի համար։ Սկզբում, հիմա ես ուզում եմ իմանալ Իշխան Սաղաթելյանի ազգային ժողովի փոխնախագահ լինելը մեր ընդդիմության երկու խմբակցությունների համար ավելի կարևոր սկզբունքային հարց է, քան վարչապետին անվստահություն հայտնելը։ Բա այն հարցումը չէին այդպես սկզբունքային վճռական գնում, իրատեսական չէր, չէ։ Մարդիկ ասում էին, եթե իրան առաջադրեք, չենք ընտրի։ Իրատեսական չէր, չէ։ Բան չի պայքարեցին։ Բա պայքարեցին, արդյունքի հասան։ Բայց հարցումը չի չեն ուզում պայքարեն։ Արթուր Ղազինյանին Հայաստան խմբակցությունը ուշադրություն 15 անգամ առաջադրել է Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոն 15 անգամ։ Նրանք ասում էին Արթուր Ղազինյանին մենք չենք ընտրելու։ Ես ուզում եմ անամ, եթե նրանք ասել էին, որ չեն ընտրելու, 9-րդ անգամ, չեմ ասում է 10-րդ անգամ, 11-րդ անգամ, 9-րդ անգամ առաջադրելուց ինչ էին մտածում։ Ինչի՞ էր այդպես սկզբունքային, որ պիտի Արթուր Ղազինյանը լինի հանձնաժողովի փոխնախագահ, բայց չեն պայքարում, տենց սկզբունքային չեն ելնում վարչապետին անվստահություն հարցնելու հարցում։ Սրանք բացատրություններ են, որոնք չկա, հարգելի պարոն Չոբանյան։ Այսինքն, երբ որ լինի նախաձեռնություն, այդ նախաձեռնության համար մենք բոլորս միասին պայքարենք եւ աջակցենք պատգամավորներին, ես համոզված եմ, ունեմ ներքին համոզում, որ մենք կունենանք ցանկալի արդյունք։ Երկրորդ հարցը. ինչպես եք ապահովելու 30 պատգամավորի ստորագրություն իմպիչմենտի նախաձեռնության սկսելու համար։ Մինչև հիմա ընդդիմությունը երբևէ չի կարողացել հավաքել այդ թիվը։ Ավելին, ինչպես ժամանակը բացահայտեց Գեղամ Նազարյանի օրինակով, ընդդիմադիր դաշտում կան մարդիկ, որոնք գործնականում չեն ապահովում 36 ստորագրություն։ Էլ չենք խոսում գործընթացի լիարժեք իրականացման մասին։ Ինչու եք վստահ, որ հիմա դա հնարավոր է։ Ուրեմն այդ նախաձեռնության համար 36 ստորագրությունը անհրաժեշտ է գործընթացի ֆորմալ կողմը ապահովելու համար։ Այսինքն, որպեսզի տաս թղթերը ազգային ժողովի նախագահին, այսինքն, որպեսզի որոշումը դրվի քվեարկության, պիտի հանձնես ազգային ժողովի նախագահին։ Ազգային ժողովի նախագահին հանձնելու համար պետք է նվազագույնը 36, ոչ թե հենց 36 հատ։ Թղթերը կարելի է հանձնել նաև 60 ստորագրությամբ։ Եվ ես կարծում եմ, որ հենց տենց էլ պետք է անել, որովհետև եթե մենք ակնկալում ենք, որ ՔՊ-ից պատգամավորներ պիտի միանան այդ նախաձեռնությանը, ապա նրանք պիտի միանան ոչ միայն քվեարկության ժամանակ, այլ որպեսզի մենք վստահ լինենք, որ իրանք նաև քվեարկելու են, իրանք պիտի միանան նախաձեռնության ժամանակ։ Այսինքն 36 պետք չի մեզ։ Մեզ պետք է 60, որովհետև որոշման ընդունման համար պետք է 54 կողմ ձայն։ Հետևաբար մեր հույսը Գեղամ Նազարյանը չի, Իշխան Զաքարյանը չի։ Մեզ պետք է հիմա, որ գոնե մի պատգամավոր, գոնե մի պատգամավոր վերցնի մի հատ թուղթ անվստահության գործընթաց ու իր ակտիվությամբ, իր նախաձեռնությամբ, ժողովրդի աջակցությամբ գնանք, ապահովենք մյուս բոլոր պատգամավորների ստորագրությունը այդ տրամաբանական, սահմանադրական որոշման համար։ Այնպես որ մեր խնդիրը 36 ստորագրությունը չի, այլ շատ ավելին։ Ուրեմն այս 36-ի թիվը մոռանում ենք ընդհանրապես։ Մեզ պետք է 54 պատգամավոր։ Բնականաբար, եթե նրանցից 36 մինուս 2 ընդդիմությունից են, ապա մեզ պետք է պլյուս առնվազն 20 պատգամավոր նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից, նրանց 69 հոգուց։ Էլ չասեմ այն երկու մորորյալները, որոնք հիմա մնացել են երրորդ շարքերում։ Երրորդ հարցը. ինչպես եք ստիպելու ԱԺ-ին նիստ հրավիրել, եթե նույնիսկ 36 ստորագրություն ապահովի, երբ իշխանությունը կարող է տարբեր ձևերով խոչընդոտել, ձգձգել գործընթացը կամ ուղղակի գումարել նիստը և չկայացնել դրան, ինչին ականատես ենք եղել բազմիցս։ Նման ռիսկեր կարա լինի, որ ազգային ժողովի պատգամավորները փախնեն, չգան նիստին, չմասնակցեն քվեարկությանը։ Դրա համար մենք ասում ենք, որ այս գործընթացը հիմա գործնականում կիրառելու համար միայն պատգամավորների նախաձեռնությունը բավարար չի։ Պետք է լինի պատգամավորների նախաձեռնություն և փողոցում հանրային աջակցություն։ Այսինքն, ինչքան մարդ, որ մենք հավաքվել ենք մայիսի 9-ին Հանրապետության հրապարակում, այդքան մարդ, 10 այդքան մարդ պիտի գնանք ազգային ժողովի բակում նստենք, մեզ պետք չի ազգային ժողովի շենքի վրա հարձակվել, մեզ պետք չի որևէ մեկի քիթը արյունոտել, մեզ պետք չի որևէ մեկի հետ վիճաբանել, ոստիկանների հետ զրույցի բռնվել, ասել, որ դուք թուրքի եք ծառայում, ձեր կերածի մեջ այրու, այդպես բաներ պետք չի ասել։ Երգում ենք ուղղակի, նստում ենք ազգային ժողովի բակում, հանգիստ, խաղաղ, ցույց տալու համար, որ մենք աջակցում ենք այդ գործընթացին։ Իրանք չեն կարող հաշվի չնստել ժողովրդի կամքի հետ։ Այսինքն փողոցային պայքար պլյուս անվստահության գործընթաց։ Այս երկուսը միաժամանակ են այդ խնդիրը լուծելու։ Եթե անվստահության գործընթաց չկա, հանրահավաքները անմտություն են հիմա։ Ես էլ եմ հանրահավաքների մասնակցում, ելույթներ եմ ունենում, ինձ հետաքրքիր չեն իմ ելույթները այդ հանրահավաքում։ Իմ ելույթներն ինձ հետաքրքիր չեն։ Մենք չենք գնում ելույթներ լսելու համար։ Պետք է գործընթաց, որի համար պետք է լինի հանրային աջակցություն։ Դա պետք է լինի միաժամանակ։ Իսկ երբ որ դա լինի, հարգելի պարոն Չոբանյան, ապա այդ ժամանակ հնարավոր չի, որ ՔՊ-ն խուսափի։ Չորրորդ հարցը. ինչպես եք պատկերացնում, որ 16 ՔՊ-ական պատգամավոր կողմ քվեարկեն, երբ նրանք քաղաքական ու անձնական շահեր ունեն այս իշխանության շարունակության մեջ և հասարակապես կիսում են թուրք-ադրբեջանական պիտակը։ Իսկ ո՞վ է ասում, որ նրանց հետ չպետք է աշխատել։ Այո, նրանք հիմա մի խմբակցություն են, աջակցում են Նիկոլ Փաշինյանին, տեսնում ենք դա։ Ես երևակայական մարդ չեմ, ես ֆանատիկ չեմ, ես երազների չեմ հավատում, հեքիաթների չեմ հավատում։ Ես պետական բարձր պաշտոններ եմ զբաղեցրել, բիզնեսում եմ աշխատել, ես շատ պրագմատիկ դատողություններ ունեմ։ Ես վստահ չեմ, որ հիմա ՔՊ-ում պատգամավորները կոնյակը դրել են իրենց դարակներում, շոկոլադը պահում են, որ երբ որ մենք գնանք նախաձեռնությամբ, իրանք միանգամից ստորագրեն, հետն էլ կոնյակը բացեն, ասեն՝ դե բերեք մի բաժակի խմենք մեր գործի հաջողության կենացում, մեզ ճամփեն։ Ոչ, ոչ, տես չի լինելու։ Շատ դժվար է լինելու, այո։ Մենք ոչ թե պետք է ճնշում գործադրենք ՔՊ-ի պատգամավորների վրա, այլ ճիշտ հակառակը։ Ժողովրդական լայն զանգվածներով նրանց ազատենք այն ճնշումներից, որի տակ իրանք հիմա գտնվում են։ Իմնեմնի մի ոդքասթի ժամանակ, երբ որ հյուր էր Հովիկ Աղազարյանը, Նա մանրամասն պատմել է, թե ինչ ճնշումների տակ են գտնվում ՔՊ-ի պատգամավորները, որ նրանց ստիպում են որոշումներ կայացնել, հանձնարարականներ ա գալի հեռախոսների վրա, ստեղ գնալ, ստեղ չգնալ, սենց քվեարկել։ Հիմա մեր խնդիրը նրանց գոնե 20 հոգու ազատագրել այդ կապանքներից։ Միգուցե դա ավելի դժվար կլինի Ալեն Սիմոնյանի պարագայում, Ռուբեն Ռուբինյանի, Հայկ Կոնջորյանի կամ Արթուր Հովհաննիսյանի։ Բայց այնտեղ պատգամավորներ կան, որոնց კი չենք լսել, չենք ճանաչում, չենք տեսել։ Հանգիստ իրանց համար նստած օրական ձրիակերությամբ են զբաղվում, ամսվա մինիմում դրանք ամսեկան մոտարապես իրանց հայտարագրերով 1 միլիոն դրամ ամսեկան փող են ստանում։ Նրանց հետ պետք է աշխատել։ Այո, դժվար է լինելու, բայց հնարավոր։ Մենք պիտի հասկանանք, որ սա խնդրի լուծման միակ տարբերակն է։ Հետևաբար մեր բոլոր ջանքերը, բոլորիս բոլոր ջանքերը պետք է ներդնենք այդ խնդրի լուծման համար։ Հակառակ դեպքում դրանք կմնան։ Եթե նույնիսկ 54 ստորագրություն լինի, ինչը կրկնում եմ անհնար է, պարոն, ինչ էր մեր ընկերոջ ազգանունը, Չոբանյանի, ասում է, արդյոք հաշվի առել եք իշխանության մանրևրներ, օրինակ նրանք կարող են իրենցից մեկին, օրինակ Ալենին առաջադրել եւ ընտրել վարչապետ, այդպիսով չմերժելով իմպիչմենտի գործընթացը, ինչ հակաքայլեր ունեք նախատեսված։ Ես չեմ կարծում, որ այս իշխանությունը կունենա այլ վարչապետի թեկնածու, քան Նիկոլ Փաշինյանն է, նման մթնոլորտ այնտեղ չկա, նման գործիչ այնտեղ չկա, որ կարա փոխարինի Նիկոլ Փաշինյանին։ Թերևս միակ հավակնորդը, որ ռեալ հավակնություն ունի վարչապետ դառնալու, դա վարչապետի հիմիկվա կինն է, Աննա Հակոբյանը։ Բայց չեմ կարծում, որ նա էլ այդ հնարավորությունը կունենա։ Եթե ժողովուրդը դուրս եկավ փողոց եւ ընդդիմություն ունեցավ միասնական թեկնածու, ապա անխուսափելի է նրա հաղթանակը, ստեղ ԿՊ-ն մանրևերելու որևէ հնարավորություն չի ունենա։ Հիմա իրավական առումով ինչ մեխանիզմներ կան։ Ուրեմն միաժամանակ պարտադիր չի, որ լինի մեկ գործընթաց։ Միաժամանակ, օրինակ, հիմա ես ասում եմ սահմանադրության եւ ազգային ժողովի կանոնակարգին համապատասխան։ Ազգային ժողովում կա 34 ընդդիմադիր պատգամավոր, 10 հոգի առանձին վերցրած պատգամավոր կարա նախաձեռնի վարչապետին անվստահության գործընթաց։ Այսինքն մենք հիմա ունենանք 10 գործընթաց։ Օրենքը ասում է ինչա պետք դրա համար։ Առաջին, ազգային ժողովի որոշման նախագիծ, երկրորդը, այդ նախագծի հիմնավորում, այս երկուսը հեշտ է, կա, երրորդը, վարչապետի թեկնածու եւ առնվազն 36 ստորագրություն այդ թղթի տակ դրած։ Հիմա գնում ենք հերթով, որոշման նախագիծ դրան չենք անդրադառնում, դա գրած պատրաստ է, հիմնավորումները։ Մի պատգամավոր ասում է իմ վարչապետի թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն է, երկրորդն ասում է իմ վարչապետի թեկնածուն Արմեն Աշոտյանն է, երրորդն ասում է իմ վարչապետի թեկնածուն Արման Թաթոյանն է, չորրորդն ասում է իմ վարչապետի թեկնածուն Հրանտ Բագրատյանն է, էն մեկն ասում է իմ վարչապետի թեկնածուն Եսիմ ինչյանն է, ու սենց 10 հատ։ Օրենքը թույլ է տալի, որ պատգամավորը ստորագրի 10 հատի տակ, այսինքն ես պատգամավոր եմ, ինձ իմ գործընկերները բերում են, ասում են մենք նախաձեռնություն ունենք վարչապետին անվստահություն հայտնելու։ Ես որպես 11-րդ պատգամավոր, որ սեփական նախաձեռնության հեղինակ չեմ, իրավունք ունեմ դրանցից 10-ի տակ է ստորագրել, որովհետև ասում եմ իմ համար մեկը կարևորը Նիկոլ Փաշինյան չլինի, 10-ից ով էլ լինի ինձ համար լավ է, տվեք ես 10-ն էլ ստորագրում եմ։ Մյուսը կարա ասի, ես 10-ից էս մեկին Ղազարյան Էդգարը ես չեմ սիրում, ես դա անուն չեմ ուզում լսեմ, ռադ արա դրան։ Էն ինն եմ ստորագրում։ Էն մյուսը կարա ասի, ես այդ առաջարկածներից մենակ Արման Թաթոյանի տակ ստոր, давай, դու Արման Թաթոյանին ստորագրում եմ մենակ դա։ Ի վերջո ստացվում է պրայմերիզի պես մի բան, որ ով է ամենաշատ ձայներ ստացած, թեկուզ ընդդիմադիր այդ 34 պատգամավորների շրջանում, ով է ամենաշատ քվեներ վստահություն ստացած թեկնածուն։ Եթե դա է, էն մյուսներին ասում ենք դուք ձեր նախաձեռնություններից հրաժարվեք, թող մնա մենակ դա, մյուս քաղաքական ուժերը, որ դրսում կան կանգնած, բոլորս դուրս են գալի փողոց ի աջակցություն այս նախաձեռնության ու արդեն գնում ենք ՔՊ-ի հետ աշխատելու։ Պարտադիր չի դա դնել ազգային ժողովի նախագահի սեղանին, որ սկսի 48-ից 72 ժամի աշխատելու գաղափարը։ Ոչ։ Մենք հələ գնում ենք ՔՊ-ից ստորագրություն, հանդիպում ՔՊ-ի ուղիղ եթերում, այդ դու մեզ հանդիպում ես, ժողովուրդը դրսում սպասում է, այդ նույն ՔՊ-ի պատգամավորը, որ չի ստորագրում, հետո դուրս է գալի ժողովրդի մոտ, չէ՞։ Այդ ժողովուրդը գալիս ասում է, արի ստել է։ Ենթադրենք, Տրդատ Սարգսյան, Վայոց ձորի ժողովուրդ է կանգնած, դու քո հերը եղեգնաձորցի է, դու Վայոց ձորցի ես, մեր մարզպետն ես, լարիս տենամ, ինչի՞ չես ստորագրում, արա։ Ինչ հիմնավորում ունես, որ չես ստորագրում։ Ճիշտ է։ Կարող է համոզում են։ Մանկավարժություն կա, չէ, ազդեցություն կա, բարդ է, չէ, կարող ասի, արա, իսկական է, այսքան ժողովուրդ, գնացել ենք խելքներս տվել ենք, Նիկոլին էս երկիրը վար ենք տվել, մեզ էլ է խաբում, մեզ ժողովրդին էլ է խաբում, սաղ են խաբում, բայց նույն ժողովուրդը 18 թվին եղել էր մեծ էլ քվեակ, հիմա էլ են սաղ մեր դեմ։ Կարող է քվեարկում է, կարող է ստորագրում է։ Այդ ձևով պետք է հավաքվի մնացած 20 հոգու ստորագրությունը։ Երբ որ ելնում է, դա դրվում է քվեարկության։ Երբ որ դրվում է քվեարկության, այդ 48 ժամ, 72 ժամում այդ նիստը անխուսափելի պետք է լինի։ Ժողովուրդը դրսում կանգնած դա պահանջում է։ Լավ, ասենք չի ստացվում։ Լավ, պատկերացրեք, արեցինք, 5 պատգամավոր միացավ ՔՊ-ի, ի վերջո չստացվեց։ Դրեցինք քվեարկության ու չանցավ։ Հետո ինչ։ Ինչ են կորցնում։ Կորցնելու բան չկա։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը կմնա վարչապետ, չէ՞։ Եվ որ չանենք է կմնա։ Հետևաբար ինչի չենք փորձում, ինչի չենք անում դա։ Այդ հնարավորությունը ինչի մենք չենք օգտագործում, ես դա չեմ կարող հասկանալ։ Այդ դեպքում հարց առաջանում, իսկ ինչի դա չեն անում։ Տրամաբանական հարց։ Միգուցե չունեն վարչապետի թեկնածու։ Կամ իրենք ունեն իրենց վարչապետի թեկնածուն, ասենք ընդդիմադիր խմբակցությունները, բայց մտածում են, որ դա իրենց սրտով թեկնածու է, հասարակությունը դրան դրական չի վերաբերվի, չեն աջակցի։ Բայց դուրս եկեք, խոսեք հասարակության հետ։ Բա մենակ թեկնածու չունենալու համար չանել էս գործընթացը, երբ որ թեկնածուն ըստեղ 103-րդական է, մեր նպատակը ոչ թե ինչ-որ մեկին վարչապետ ընտրելն է, այլ վարչապետին հեռացնելն է։ Հետևաբար ցանկացած խելամիտ թեկնածուով, որի շուրջ կարելի է որոշակի գեներացիա անել հանրային ուժի, պետք է նա գտնել, ինչ Հայաստանում ամենալավ վարչապետը ստացվում է Նիկոլ Փաշինյանն է։ Ուրեմն մեր հասարակության մեջ չկա մի մարդ, որ կարա նրան փոխարինի վարչապետի պաշտոնում։ Սենց բան ո՞նց կարելի է մտածել, երբ որ նա ամենավատն է։ Մեր հասարակության մեջ միակ մարդը, որ պիտի վարչապետ չլներ, ինքն է։ Ուրեմն այս թեզը պետք է հանել, մոռանալ։ Միգուցե կորցրել են իրանց պայքարի ուժը, չեն ուզում պայքարեն։ Իրանց կարող է մեր ընդդիմադիր պատգամավորների համար էլ է կոմֆորտ։ Էս ասենց հարցերը տալիս է, YouTube-ում իրանց տեսանյութերը կտարածի, վարչապետը, սա ինչ լավ հարց տվեց մեր պատգամավոր էսինչ էսինչյանը։ Վարչապետը կատաղեց, գժվել էր, դեղերը չէր խմել բան, հետո անցավ։ Նա մնաց վարչապետ։ Մեզ պետք է որ սենց մի հատ լավ հարց տանք ու հետո նենց կոմֆորտ, նենց հպարտ։ Այն օրը ես էլ էի գնացել ազգային ժողով խորհրդարանական լսում։ Մի հատ հարց է ես էլ հպարտ։ Ո՞ւմ է պետք հարցը, ո՞ւմ է պետք։ Գործընթացը չէ կարևոր։ Այսինքն պետք է պայքարել, պետք է ջանք գործադրել, առանց դրա արդյունք հնարավոր չի ակնկալել։ Միգուցե իրանք կորցրել են իրանց պայքարի ուժը։ Պետք է մենք իրանց ստիպենք, որպեսզի իրանք մտնեն ֆունկցիոնալ դերի մեջ։ Ինչ որ կոմֆորտ է, դու են ազգային ժողով, խաղաղ, հանգիստ, ապահով, փող էլ են ստանում, ճամփորդում էլ են։ Իրանք հետում են ՔՊ-ականները ճամփորդելու Ալենի պատվիրակության կազմում։ Մեզ ասում են գնացեք ՔՊ-ից մարդ բերեք։ Արա ՔՊ-ները դուք եք առավոտի ցիրիկուն։ Դուք պիտի խոսեք։ Բայց դրանց հետ պիտի խոսեք։ Այդ ձեր գործն է, բա մենք ձեզ ընտրել ենք, որ դուք դա անեք։ Բա դուք մեզնից ինչով եք տարբերվում։ Բա 21 թվին մենք Հայաստան դաշինքին կամ Պատիվ ունեմին ինչի համար ենք ընտրել։ Ընտրել ենք իշխանությունից Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար։ Այսինքն դուք դրանից բացի ինչով ուզում եք, ոչ մի բանով չպիտի զբաղվեք։ Բայց դուք հակառակն եք անում, սիրելի պատգամավորներ։ Դուք ամեն ինչ անում եք բացի Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելուց։ Դուք հնարավորություն ունեք նրան անվստահության հայտնելու գործընթացը չեք սկսում, բայց մնացած ամեն ինչ անում եք, ելույթ եք ունենում, հարցազրույց եք տալի, գործուղման եք գնում։ Այնինչ պետք է դրանցից ոչ մեկը չանել, մենակ սա անել, իսկ սա չեք անում։ Ես սա բացատրություն չունի։ Միգուցե վախենում են պատասխանատվությունից, միգուցե չեն ուզում այդ մարդիկ գան իշխանության։ Ես օրինակ դրան ավելի շատ եմ հավատում։ Գիտակից են, հասկանում են, ասում են՝ մեկը երկիրն ավերվել է, այս երկիրը քանդվելու է։ Հիմա գանք իշխանության անվստահություն հայտնենք, ենթադրենք մեր էսինչ-էսինչյանը, մեր առաջնորդը, մեր մեծ դառնա վարչապետ, Ադրբեջանը կհարձակվի, պատերազմ կլինի, Սամվել Շարամանյանի օրը կընկնենք։ Հələ ժողովուրդը կլի կասի, արա, էլի խաղաղություն էր ուզում։ Դուք եկաք պատերազմը բերիք, երկիրը կործանված, դուք եք։ Հիմա ոնց է, չէ՞, տարան Արցախը հոկտեմբերի 6-ին ճանաչեց Ադրբեջանի կազմում, Արցախը հայտնվեց շրջափակման մեջ, պաշտպանության բանակը լուծարին։ Արայիկ Հարությունյանը Իլհամ Ալիևի պահանջով հրաժարական տվեց, Սամվել Շարամանյանը պիտի ընտրվեր, դե Արցախը պիտի նախագահ ունենա։ Ասին Սամվել Շարամանյանն է մեղա, ինքը թուղթ ստորագրեց։ Կարող է մենք ենք ստորագրել, ինքն է ստորագրել։ Հիմա նույնը վախենում են կարող է սրանից։ Հայաստանից էլ նույն բանը, բայց դա բացատրություն չունի, որովհետև Դա լինելու է, չէ՞, փոփոխության իմաստը դա կանխելն է։ Եթե դա լինելու է, դա միևնույնն է լինելու է, սա շանս է կանխելու դա։ Հետևաբար պետք է ստանձնել այդ պատասխանատվությունը։ Բա էլ ով, եթե ոչ քաղաքական ուժերը, բա էլ ով, եթե ոչ մեկը մեր հասարակությունից։ Հետևաբար սա էլ բացատրություն չունի։ Իսկ դրա փոխարեն մեր ընդդիմադիր դաշտը ինքն է քայքայվում։ Նայեք ինչ է կատարվում այսօր խորհրդարանում։ Հայաստան խմբակցություն։ Հայաստան դաշինքը ստեղծվել է երկու կուսակցությունների միավորումից. Հայ հեղափոխական դաշնակցություն եւ Վերածնվող Հայաստան։ Վերածնվող Հայաստան կուսակցությունը դուրս է եկել պարլամենտից իր ղեկավարով եւ մի շարք պատգամավորներով։ Իսկ դաշինքը փաստացի լուծարվել է։ Ֆորմալ իմաստով պահպանվել է, բայց երկու կուսակցություն, որ դա ստեղծել են, մեկը դուրս է եկել։ Չնայած մի քանի պատգամավորներ մնացել են։ Նույնը Պատիվ ունեմ-ում է։ Ստեղծվել է Հանրապետական կուսակցության եւ Հայրենիք կուսակցությունների միավորումից։ Հայրենիք կուսակցությունը դուրս է եկել, Արթուր Վանեցյանը, չնայած իր մյուս պատգամավորները մնացել են որպես պատգամավոր, մասնավորապես 3 պատգամավոր Հայրենիք կուսակցությունից հիմա շարունակում են մնալ պատգամավորներ։ Իշխան Զաքարյանը, որ դա լրիվ անցել է ընդհանրապես իշխանության կողմը, Արայիկ Հարությունյանի տեղակալն է, Թագուհի Թովմասյան անկուսակցական եւ Մարտուն Գրիգորյան։ Եվ բայց Արթուր Վանեցյանը դուրս է, այսինքն դաշինքը լուծարվել է Պատիվ ունեմը։ Հանրապետական կուսակցությունից մնացել են 4 պատգամավոր. Հայկ Մամիջանյան, Տիգրան Աբրամյան, Աննա Մկրտչյան, Տարոն Մարգարյան։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հրաժարական ներկայացնելու, պայքարելու դեմ դուրս եկած պատգամավորներից միայն ընդդիմադիր խմբակցությունից 9 պատգամավոր միայն այս գումարման ազգային ժողովից հրաժարական է տվել։ Մենք իրանք ընտրել ենք, որ իրանք գնան Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Իրանք ընտրվել են պատգամավոր, իրանք են հրաժարական տվել։ Թվարկեմ. Արթուր Վանեցյան, Պատիվ ունեմ, Արթուր Ղազինյան, Հայաստան խմբակցություն, Արամ Վարդևանյան, Հայաստան, Արմեն Չարչյան, Հայաստան, Մխիթար Զաքարյան, Հայաստան, Անդրանիկ Թևանյան, Հայաստան, Վահե Հակոբյան, Հայաստան, Ելենա Կիրակոսյան, Հայաստան, Սեդրակ Դավթյան, Հայաստան։ 9 պատգամավոր, որից մեկը Պատիվ ունեմից, 8-ը Հայաստան խմբակցությունից հրաժարական են տվել։ Հիմա մենք ընտրել ենք, որ դուք գնաք Նիկոլ հրաժարական տա, թե դուք։ Էլ չեմ ասում ազգային ժողովի ղեկավար պաշտոններից։ Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնից Իշխանին են հեռացրել Սաղաթելյան, հանձնաժողովի ոչ մի նախագահ ընդդիմադիր խմբակցություններից չկա։ Բայց դուք գնացել եք, որ իրանք ձեզ հեռացնեն, թե դուք դրանց հեռացնեք։ Հա պիտի պայքարեք, չէ՞։ Պայքարով պիտի լինի, չէ՞ դա։ Եվ ես այս ամեն ինչ ինչի եմ վստահ ասում, որովհետև իմ օրինակով եմ դա ցույց տվել։ Երբ որ ես առաջադրվել էի մարդու իրավունքների պաշտպան ձեր շնորհիվ, ձեր կողմից, գնացել էի դե քննարկումների, գնացել էի պայքարի, չէ՞։ 40 րոպե եմ ընդամենը հետերն աշխատել, ելան փախան դահլիճից։ Այն դեպքում, երբ որ ձեզնից ոչ մեկ չէր եկել ինձ իրանց այդ աջակցությունը ֆունկցիոնալ ցուցաբերելու, միայն Թագուհի Թովմասյանն էր հանձնաժողովի նախագահ։ Ոչ մի ընդդիմադիր պատգամավոր չէր եկել այդ հանձնաժողովի նիստին իմ թեկնածությունը պաշտպանելու, ՔՊ-ի դեմ պայքար մղելու համար։ 40 րոպե հետերն աշխատել են, փախել են այնտեղից։ Պետք է պայքարել, պայքարով պետք է այդ արդյունք ունենալ, բայց դու դա չես անում։ Ո՞նց պիտի դա լինի։ Նստես, սպասես, մնացես ֆորս մաժորային իրավիճակ, որից հետո հասարակությունը ոտքի լինի։ Ամեն առավոտ ֆորս մաժորային իրավիճակ է։ Այսօրվա իր ազգային ժողովի հիստերիկ պահվածք է, ցնդաբանություններ դուրս տալը, դա ֆորս մաժոր է։ Հանրային հեռուստաընկերությանը Տաթև Դանիելյանին տված իր հարցազրույցը ֆորս մաժոր է։ Ամեն օրը ֆորս մաժոր է, էլ ինչ լինի։ Շատ խոսեցի այսօր, բայց կարծում եմ, որ արժեր դրա մասին խոսել։ Եզրահանգումները շատ հստակ են։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու բոլոր հնարավոր տարբերակներից միակը հիմա որ մնացել է ռեալ, ես չեմ ասում հեշտ, տենց միանգամից իրագործող, բայց միակ ռեալ տարբերակը, որ հնարավոր է դրան իշխանությունից հեռացնել, դա ազգային ժողովի կողմից նրան անվստահություն հայտնելն է։ Սա բերեք ֆիքսենք որպես աքսիոմ, այսինքն ուրիշ տարբերակ չկա։ Եթե կա երկրորդ տարբերակը, խնդրեմ, ցանկացած մարդ կարա իր եթերը միացնի կամ գնա մի տեղ ասի, երկրորդ տարբերակը սա է։ Ես դա չեմ տեսնում։ Միակ տարբերակն է նրան իշխանությունից հեռացնելու անվստահություն հայտնելը։ Այս տարբերակը ունի մի կարևոր առանձնահատկություն։ Սա օրինական տարբերակ է։ Սա սահմանադրական տարբերակ է։ Այսինքն այս ձևով նրան իշխանությունից հեռացնելուց եւ ժողովուրդն է ընդունելու այդ որոշման օրինականությունը, եւ միջազգային գործընկերները։ Այսինքն, եթե որևէ մեկը մտածի, որ չէ, պիտի սենց փողոցում շենքեր գրավել, տրաքացնել, պայտ, այդ տարբերակը միգուցե բերի, չգիտեմ, բայց դա օրինական ընկալում չի կարող ունենա։ Դա ռիսկային է դարձնելու մեր երկիրը անվտանգային իմաստով, հատկապես այս շրջանում։ Իսկ անվստահությունը շատ նորմալ է, օրինական, սահմանադրական տարբերակ է։ Սա այն տարբերակն է, որը կախված չի Նիկոլ Փաշինյանի կամքից եւ ցանկությունից։ Մենք իրան չենք գնում, ասենք, խնդրում ենք դու հրաժարական տու կամ գիտակցիր, ոչ։ Ինքը տանը նստած նայում է, թե ինչ է կատարվում ազգային ժողովում։ Քվեարկեցին, վերջ, ինքը էլ վարչապետ չի։ Էլ ում ուզում է զանգել, ոչ մի ոստիկան, ոչ մի բանակ, ոչ մի ԱԱՑ, ոչ մի քննիչ նրա հեռախոսազանգերին էլ չի պատասխանելու։ Նա այլևս ընտրված չի, Հայաստանը կունենա նոր վարչապետ։ Այո, դա դժվար է ալնելու, բայց դա միակ տարբերակն է, հետևաբար եթե դա միակն է, մենք ոչ թե դժվարությունից պետք է խուսափենք, ասենք, որ դա դժվար է, այլ բոլորս մեր ջանքերը գործադրենք այդ դժվար տարբերակով գնալու եւ լուծման հասնելու համար։ Եվ հիմիկվանից պետք է ասել, թե ովքեր են լինելու են մարդիկ, որովհետեւ մեր նպատակը վարչապետ ընտրելը չի, մեր նպատակը վարչապետ հեռացնելն է։ Վարչապետը ընդամենը կառավարության ղեկավարն է, կառավարությունն է մարմինը։ Իսկ կառավարության կազմում պարտադիր չի բոլոր լինեն վարչապետ։ Երկուսը պիտի լինեն փոխվարչապետ։ Ասենք, եթե թեկնածուն լինի ոչ հիմիկվա ընդդիմադիր խմբակցություններից վարչապետի, ուրեմն տեղական փոխվարչապետները մեկը թող լինի Հայաստան խմբակցության կողմից երաշխավորված, մյուսը Պատիվ ունեմի։ Նախարարները, բոլոր մեր դաշտի հիմա ազդեցիկ քաղաքական գործիչները, որոնք հասարակական վստահություն են վայելում, սեր են վայելում, հիմիկվանից ասենք ինչ ա եղել։ Արման Թաթոյանը չի լինում վարչապետ, չի ուզում, ինքը չի ուզում։ Արդարադատության նախարար, Հրանտ Բագրատյանը թող լինի էկոնոմիկայի նախարար։ Չգիտեմ, այն միշտ թող լինի ֆինանսների նախարար։ Գրիգորի Խաչատուրովը թող լինի պաշտպանության նախարար։ Հիմիկվանից ասեք մարդկանց համար, որովհետև նրանց նպատակը այս հակաճգնաժամային միջոցներ ձեռնարկելն է, պարտադիր չի բոլորն էլ են վարչապետ։ Վարչապետն ով ընդամենը ժամանակը, նա կարա ընտրվելուց հետո, նույնիսկ այդ վարչապետը, որ հիմա ընտրվի, 10 օր հետո կարա հրաժարական տա, 10 օր հետո։ Կարևորը, որ այդ ժամանակ արդեն Նիկոլ Փաշինյան չի լինի, մեզ պետք է նրան հեռացնել։ Եվ պետք է գնալ այդ լուծումներին։ Հակաճգնաժամային միջոցառումների ծրագիրը գրել։ Կարճ ժամանակում հնարավոր է, եւ այդ դեպքում նաեւ պարլամենտը չի լուծարվում, սա նաեւ շահեկան է ՔՊ-ի համար։ Որտեւ իրանք գիտեն, որ գոնե մինչեւ 2026 թիվը կմնան պատգամավոր։ Իրանք կմնան դեռ անձեռնմխելի։ Նրանց կյանքին վտանգ չի սպառնում, եթե նրանք մեր ժողովրդի, մեր պետության կյանքի համար սպառնալիք հանդիսացող որոշումներ չկայացնեն։ Իսկ հակառակ դեպքում նրանք գիտեն, որ իրանք իրանց վտանգի տակ են դնում։ Իրանք գիտեն, որ իրանք հանցախմբի անդամ են, որ հասարակական մեծ ընդվզումը, երբ որ այդ ուժը գեներացվեց, կարա շատ վատ հետևանքների բերի, անկանխատեսելի կարա լինի, ամեն ինչ մի ժամում կարա փոխվի։ Հիմա հասարակական տրամադրությունները շատ խտացած են։ Մնում է մի պրոցես, մի պրոցես, որը կարա բերի արդյունքի։ Եվ ես ոնց որ արդեն դա տեսնեմ, որ դա հնարավոր է։ Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարի համար շատ ավելի մեծ ուժ է հնարավոր կենտրոնացնել, քան ընտրությունների ժամանակ, որովհետև ընտրությունների ժամանակ ամեն մի ընդդիմադիր խումբ մի կուսակցությունով գնալու է, ոնց որ հիմա Գյումրիում է, չէ՞։ Մեկ էս թեկնածուին է, մեկ էս թեկնածու, մեկ բաժանվում են նրանք, փոշիանում է ուժը, ձայները։ Իսկ նրա դեմ պայքարի հարցում բոլորը միավորվում են, սրա շանսը շատ ավելի մեծ է։ Եթե շանսը չօգտագործվեց, գնացին ընտրության, 25 քաղաքական ուժ կուսակցություն է մասնակցել 21 թվի ընտրություններին, 25։ Ընդամենը երկուսն է կարողացել հաղթահարել ընտրական օրենսգրքի նվազագույն շեմը։ Երկուսը 25-ից, 23-ը ձայն են փոշիացրել։ Հիմա ավելի շատ, այդ ընթացքում ավելի շատ կուսակցություններ են ստեղծվել։ Հիմա 30 կուսակցություն կմասնակցի ընտրությունների, 30-ից իշխանականը կանցնի, մի հատ ընդդիմադիր կանցնի, 28-ը ձայն կփոշիացնեն։ Իսկ փոշիացրած ձայները ընտրական օրենսգրքով գնում է, միանում է անցածների ձայներին, այսինքն Նիկոլ Փաշինյանին դեմ քվեարկած մարդու ձայնը գնում է դառնում է իր օգտին քվեարկած ձայն։ Չի կարելի գնալ սրանց հետ ընտրության։ Պետք է մոռանալ։ Ընտրությունը սենց թե լինելու է, դա լինելու է 2026 թվին։ Պետք է անել, որ այդ 2026-ին Նիկոլ Փաշինյան իշխանություն չլինի։ Իսկ դրա համար մինչև 2026 թվի ընտրությունը կա նրան անվստահություն հայտնելու 3 հնարավորություն։ Եթե այսօր մարտին, ասենք, վաղը սկսվի անվստահության գործընթաց, անգամ դնենք քվեարկության չանցնի, դեռ եւս 2 հնարավորություն լինելու է մինչև 26 թիվը։ Այս ամեն ինչը չօգտագործել, ուղղակի նշանակում է մի բան, ընդդիմադիր յուրաքանչյուր պատգամավոր պետք է լսի այս տհաճ, այս զզվելի, այլ իր համար այս անցանկալի խոսքերը։ Եթե դուք անվստահություն չեք հայտնում Նիկոլ Փաշինյանին, ուրեմն դուք վստահում եք Նիկոլ Փաշինյանին։ Մնացած ցանկացած բացատրություն այլևս չի լսվելու։ Դեմ եք, անվստահություն եք ուզում հայտնել, դա խոսքով չի։ Ի տարբերություն ինձ, ի տարբերություն մնացած բոլոր մարդկանց, դուք ունեք դրա իրավական հնարավորությունը։ Եվ եթե դուք այդ հնարավորությունը չեք գործադրում, ուրեմն նշանակում է դուք աջակցում եք Նիկոլ Փաշինյանին։ Ուրեմն դուք հնարավորություն եք տալի իրեն, դուք չեք օգտագործում նրա դեմ պայքարի իրավական ձեր հնարավորությունն ու լիազորությունը։ Ուրեմն դուք ֆունկցիա ունեք նրա թիմում։ Սարսափելի բան եմ ասում։ Ասում եմ այդպիսի շեշտերով, այդպիսի սարսափելի ձևակերպմամբ, որպեսզի դուք իսկապես հասկանաք, ես վստահ եմ, որ շատերն էլ հասկանում են, թե ինչ իրողության առաջ ենք մենք կանգնած, որպեսզի օր առաջ հնարավոր չի այդ գործընթացը հաջողության, ես հիմա գիտեմ, առանց փողոցից աջակցության, հնարավոր չի փողոցում մարդ պահել առանց նպատակի։ Մարդիկ հավաքվեն փողոց, հիմա ինչ անեն։ Հիմա ասենք հանրահավաքը, ես գնամ այդ հանրահավաքին, ինչ անեմ։ Ելույթ էլ լսեմ, չեմ ուզում։ Աջակցությունն է իմ պետք, ինչի համար, որ նա հրաժարական տա։ 20 թվից ասում եք, որ հրաժարական տա, չի տալի։ Հանրահավաքով նա հրաժարական չի տալի ու չի տալու։ Ուրեմն մնաց մի տարբերակ, մի տարբերակ՝ անվստահություն հայտնել վարչապետին։ Եվ այդ գործընթացը եթե ազգային ժողովում տեղի ունենա, մայիսի 9-ի ժողովուրդը, որ հավաքվել էր Հանրապետության հրապարակում, չեն մահացել, երկինք չեն համբարձվել, Հայաստանից չեն փախել, չեն մտափոխվել։ Նրանց թիվը շատ ավելի է մեծացել։ Երևանը 1 միլիոն 200 հազար բնակիչ ունեցող քաղաք է։ Երևանի շրջակայքում են գտնվում Հայաստանի մյուս հիմնական խոշոր քաղաքները՝ Արտաշատը, Մասիսը, Արմավիրը, Հրազդանը, Աբովյանը, չգիտեմ, այլ բնակավայրեր։ Մի ժամ է պետք, որպեսզի ամբողջ երկիրը հավաքվի Հանրապետության հրապարակում ազգային ժողովի մոտ։ Պետք չի նրանք որևէ կտրուկ գործողություն անեն, ոչ մի բան։ Ուղղակի կանգնեն ի աջակցություն, բայց ինչին։ Գործընթացին, որը կարող են սկսել միայն ազգային ժողովի պատգամավորները։ Մեր լեգիտիմ ակնկալիքը առաջին հերթին ազգային ժողովի ընդդիմադիր կոչվող պատգամավորներից է, Հայաստան խմբակցության եւ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորներից է։ Եթե իրանք դա չեն անելու, ինձ համար բանաձևումը շատ պարզ է։ Ազգային ժողովում ընդդիմություն գոյություն չունի, ազգային ժողովում գոյություն ունի մեկ միակ կուսակցական համակարգ, որոնք ունեն 3 տարբեր անուններ։ Եթե այդպես չի, ուրեմն առաջիկայում ես ակնկալում եմ տեսնել անվստահության գործընթացի մեկնարկը։ Եվ ես առավել քան համոզված եմ, որ այդ գործընթացը լինելու դեպքում ժողովուրդը ցուցաբերելու է աջակցություն, իսկ այդ աջակցության պայմաններում որոշումը լինելու է շատ հստակ, օրինական եւ արագ։ Աստված մեր ժողովրդին պահապան, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը, կեցցե հայ ժողովուրդը, որ փրկելու է մեր լուսավոր երկիրը այս մահաբեր, դավաճան հայրենիքի գողի կեղտոտ, արյունոտ ճիրաններից։ Շնորհակալություն ուշադրության համար։